Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, մոտ ապագայում մեզ մոտ լինելու է Եվրոմիության հետ ասոցիացիվ համաձայնագրի ստորագրում, և այդ համաձայնագիրը իր ունի տարբեր կողմեր, դրական կողմեր, բացական կողմեր, և այսօր մենք քննարկելու ենք այդ համաձայնագրի ստորագրման շեմին ավանդական քրիստոնեական արժեհամակարգի պաշտպանության հրամայականի շուրջ. Մեր բանախոսն է լինելու Վարդան Խաչատրյանը, ես կխնդրեմ իրեն ներկայացնել մնացած բանախոսներին, Երևանի պետական համալսարանի դասախոս, աստվածաբան դոցենտ։ Համեցեք, պարոն Խաչատրյան, մի բան էլ վարման կարգի հետ ուզում եմ խնդրել, քանի որ միկրոֆոնները մի կետում են բոլոր բանախոսներին, ես պիտի խնդրեմ, որ ուրեմն իրենք ելույթ ունենան այստեղից, ես այստեղ իմ ակազատեմ, և ուրեմն բոլոր բանախոսները ուրեմն կգան այստեղ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Նախ ողջունում եմ բոլոր ներկաներին, հավանաբար մեր նախորդ հանդիպումների ժամանակ, ովքեր որ ներկան են եղել, ովքեր որ տեղյակ են, մենք պայմանավորվեցինք, որ ԱՐԵԿ համահայկական հիմնախնդիրների գիտավերլուծական կենտրոնի ջանքերով մենք նորից ու նորից կհանդիպենք, և այդ հանդիպումների միջանկյալ ժամանակահատվածում տեղի ունեցածը, այն ամենը, ինչը մենք փորձել ենք պարզել, ունեցել ենք հանդիպումներ, կզեկուցենք, կներկայացնենք, և մեր մտահոգությունը պայմանավորված է հետևյալով, որ հազարամյակներ շարունակ գոյություն ունեցող մեր ժողովուրդը որոշակի արժեհամակարգի վրա հենված աստղալույսի նման անցել է այդ ժամանակները, մարդկության ծագումնաբանությունից մինչև մեր օրերը, և որքան էլ զավեշտական չլինի, այսօր իսկապես վտանգը կապված մեր արժեհամակարգի, ավանդական արժեհամակարգի պահպանման հետ շատ մեծ է, ուղղակի համառության համար ասեմ, որ եթե նախորդ դարերում այդ արժեհամակարգի հանդեպ ոտնձգությունները կրում էին ոչ լուրջ վտանգ ներկայացնող բնույթ, և մեր խոշորագույն մտածողներից մեկը Հակոբ Մելիք Հակոբյանը, մեզ բոլորիս Ռաֆի անունով հայտնի, ասում էր, որ այն ամենը, ինչ կփորձեն պարտադրել հայկական ինքնությանը, կվերանա, կփոշիանա, որովհետև այդ ինքնությունը եփ եկող հրահեղուկ զանգվածի կենտրոն ունի։ Այսօր պետք է նշեմ, որ նոր իրավիճակում, թերևս նոր շագերտներում ասած տեխնոլոգիաների կիրառման արդյունքում, մենք ֆիքսում ենք տոտալ ալիքի գոյություն մեր երկիր ներս բերելու որոշակի օրենքներ, օրինագծեր, որոնք շատ լուրջ հարված կարող են հասցնել այդ արժեհամակարգին, և ուղղակի նշեմ, որ այսօր այդ պայմանականորեն ասած հրահեղուկ, հրաշեք զանգվածը, որը միշտ կիրիգման է եղել հայ ժողովրդի, ինքը կարող է ծածկվել հոշով, հազար և մեկ ազդեցությունների ներքո վերջին հաշվով տեղիտա, և մենք կարող ենք ունենալ անդառնալի փլուզումներ արժեհամակարգի, որը ներկա իրավիճակում մահացու վտանգ է մեր խորին համուզմամբ իրենից ներկայացնում։ Ես շատ ավելի մանրամասն կներկայացնեմ մեր այս ընթացքում ունեցած հանդիպումները, ունեցած մտահոգությունները, որոնք գնալով ավելի ու ավելի ավելանում են, և ոչ թե պակասում ցավոք սրտի։ Ուղղակի նշեմ, որ դուք էլ տեղյակ եք իրադարձությունները, որոնք կապված են այսպես կոչված սեռական փոքրամասնությունների իրավունքների հետ, այսօր աշխարհում հանգիստ չեն տալիս, և նույնիսկ մարդիկ կան, էսեիստ Վեներին հիշենք, որ անգամ ինքնասպան են լինում Փարիզի Աստվածամոր տաճարի գլխավոր խորանի առաջ, միայն այն բանի համար, որպեսի հասարակության ուշադրությունը հրավիրեն այդ մահացու վտանգի գիտակցման առումով։ Ես այժմ սիրով կանցնեմ մեր մյուս բանախոսներին, և նրանցից հետո ես կընդհանրացնեմ ամենայն մանրամասներով մեր մտահոգությունները, մեր հետագա արվելիք քայլերը, և ես կցանկանայինք խոսել այս սեղանի շուրջը, որպեսի մեր դիմադրունակության աստիճանը համապատասխանի Ռաֆու ներկայացրած այդ տարբերակին։ Այսպես առաջին բանախոսին եմ ուզում խոսքը տրամադրել,
Աստվածաբանության պատվավոր դոկտոր վերապատվելի Սամվել Նավոյանին։ Սիրելի բարեկամներ, արդեն բազմիցս նշվել է մեր քննարկումներում, որ մենք գործ ունենք մեր ավանդական հոգևոր արժև համակարգի դեմ նյութած և ստրատեգիական բնույթ կրող դավադրության հետ։ Խորհրդային տոտալիտարիզմի փլուզումից ընդամենը 4 տարի անց, երբ մեր նորանկախ երկիրը ստեղծեց իր սահմանադրությունը, այնտեղ արդեն ամուսնության և ընտանիքի վերաբերյալ հոդվածը տարբերվում էր անգամ խորհրդային սահմանադրության 1977-ի սահմանադրության 53-րդ հոդվածից։ 53-րդ նշում է, որ ամուսնությունը տեղի ունենում հենվում է տղամարդու և կնոջ համաձայնության վրա, մեր նորանկախ երկրի սահմանադրությունը պարզապես նշում է, որ տղամարդիկ և կանայք ամուսնանալիս ունենում են հավասար իրավունքներ։ 2005 թվականի սահմանադրության 35-րդ հոդվածում համարյա նույն բանը կրկնվում էր։ Ավելին, այդ 2-րդ կոչվում էր բարեփոխված սահմանադրություն, կասկածելի բարակապակցություն, այլ անձնական և սոցիալական հանգամանքներով խտրականություն։ Թե ինչ է դա նշանակում, այս տարի մենք արդեն մոտ 8 տարի առաջ, այդ դարձվածքի սահմանադրության մեջ ընդգրկելուց մոտ 8 տարի հետո փորձեցինք արդեն հասկանալ։ Մայիսի 20-ին արդեն 3-րդ ընթերցումով Ազգային ժողովում անցավ կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հավասար հնարավորությունների ապահովման մասին օրինագիծը, սպասվում է միայն նահագայի ստորագրումը և այն արդեն որպես օրենքույթի մեջ կմտնի, որտեղ առաջին անգամ փորձ է արվում ձևակերպելու գենդերը։ Եվ ինչ է պարզվում է գենդերը, գենդերը դա պարզվում է, որ ձեռք բերովի և սոցիալապես ամրագրված վարք է։ Այնուհետև նույն ահա 3-րդ ընթերցում անցած օրինագծում հոդված 4.1 պարտավորություն է ստանցվում, որ գենդերային հավասարության ոլորտում պետք է պահպանվեն միջազգային իրավունքի նորմերը։ Երբ հիմա արդեն անդրադառնում ենք MIP-ի աշհադակազմի մեր ուշադրության, մեր քննարկման առակա դարձած այս նախագծին, այնտեղ 5-րդ հոդվածի 7-րդ կետում մենք հանդիպում ենք սերից, կենսաբանական սերից, սոցիալ հոգեբանական այդ չարաբաստիկ սերի գենդերի տարանջատմանը։ Հիմա արդեն պարզ է, թե դա ինչ է նշանակում, մանավանդ երբ դնում ենք Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի 2010-1728 բանաձևի կողքին, որտեղ հավելվում է, որ գենդերը նաև սեփական սերի ներքին խորը ընկալումն է։ Մեր եվրոպացի փորձագետները անգամ այդ հատվածում նշում են, որ սերն է, արդեն այս մասին բազմիցս խոսվեց, մեզ հայտնի ավանդական հետերոսեքսուալ սերի մեջ գաղափարը չի, այլ այն կարող ունենալ հոմոսեքսուալ, բիսեքսուալ և որ պաստորեն այսպիսով մի աղետալի իրավիճակ է ստեղծվում մեր ավանդական հոգևոր դիմագծերը կորցնելու։ Անցած անգամա մեր քննարկումից հետո հրապարակ թերթն էր միայն, որ մի բացասական հոդված հրապարակեց, այնտեղ լրագրողը հեգնել էր մեր հեգնանքով էր արտահայտվել մեր քննարկման մասին, մեզ անվանելով ազգափրկիչներ։ Այսուամենայնիվ, եթե այս անգամ էլ այդպիսի լրագրողներ գտնվեն, միևնույն է, մենք չենք կարող չբացասական, որ իսկապես այսօր այստեղ Եվրամիության հետ Հայաստանի ասոցիատիվ պայմանագրի կնքումից առաջ մեր արժեհամակարգի պաշտպանության, եթե կուզեք, այո, փրկության հարցն է դրված։ Ավելին, ինձ թույլ են տալիս անհամեստություն չհամարել և
փորձել ասել, որ մեր այս փոքրիկ իր քանակով, բայց նշանակությամբ կարևոր քննարկում է 449 թվի Արտաշատի ժողովի մի մանրակերտն է, երբ հասկերտ երկրորդի հրովարտակի քննարկման համար հավաքվել էին իհարկե այնտեղ արդեն մեր աշխարհի և հոգևոր առաջնորդները։ Այսօր այստեղ մենք անհամատ ավելի համեստ հասարակություն ենք հավաքել, բայց վստահ ենք, որ սա կդառնա նոր Արտաշատի կայացման համար մի կարևոր մեկնարկ։ Պատմության ընթացքում քաղաքակրթությունի կործանման ժամանակաշրջաններում քրիստոնեությունը բազմիցս իր փրկարար դերակատարությունը իրականացրել է։ Այսպես, ռոմեական կայսրության բարոյական ընդունման շրջանում Քրիստոսի սիրո ուսմունքն էր, որ տասնամյակների ընթացքում տարածվեց ողջ կայսրության տիրույթում։ 16-րդ դարում և Եվրոպան մասշտաբայնորեն թողել էր քրիստոնեական արժեքները, սկսվեց արթնության մի շարժում, որը զարթոնք բերեց նրան։ Այս նույնպես մեր համուզումով քրիստոնեական արժեհման կարգն է, որ կարող է կարևոր դերակատարություն ունենալ աշխարհում, միայն թե այս անգամ, ինչպես թվում է, այդ արթնության մեջ թերևս ունենալ քրիստոնյա արևելքը։ Այսօր աշխարհում տեղի ունենում արժեհամակարգերի բուժկու մի բախում, մի կողմից սեկուլյար հումանիզմի արշավանքը, այսպես կոչված բարոյագիտական ռելյատիվիզմը, որ բարոյականությունը կապում է կոնկրետ իրավիճակի հետ։ Տեսաբան Արտուր Գրևետն օրինակ գտնում է, որ ցանկացած վարքի այցում սեռական վարքագծի բարոյական կամ ոչ բարոյական լինելը պետք է քննարկել իրավիճակային էթիկայի համատեքստում։ Այնինչ բարոյական է մեկի համար, կարող է անբարոյական լինել մի ուրիշի համար։ Հումանիստները նորօրյա խուսափում են դոգմաներից համարելով, որ դրանք սահմանափակում են երջանկությանը ձգտող մարդուն։ Կուրսն օրինակ պնդում է, որ գերբնական հավատի վրա հիմնվող բարոյականությունը անբարոյական է, քանի որ խրախուսում է մարդկային ճակտագրի վերաբերյալ պատրանքներ անվանում և զսպում կենսականորեն կարևոր ձգտումներ։ Ինչ ձգտումներ նկատի ունի տեսաբանը, ահա Կերկենդոլի սեռական իրավունքների և պարտավորությունների նոր բիլը գրքում հանդիպում ենք այդ ձգտումներից ոմանց, դրանցից առաջին համասեռամոլությունը գոյության այլընտրանքային իրավունք ունեցող կենսաձև ներկայացնելը։ Մենք գիտենք, որ 70-ական թվականի դեռևս ամերիկյան հոգեբանի ասոցիացիան տենդագին կերպով սկսեց զբաղվել, ահա այս գործով մոտ 20 տարի հետո նրանց հաջողվեց համասեռամոլությունը հանել առողջապահության միջազգային համաշխարհային ֆեդերացիայի հիվանդությունների ցանկից, և այսօր նրանք նույն եռանդով լծվել են, հիմա էլ մանկապղծության և արյունապղծության դարձյալ, ուրեմն հատկապես մանկապղծության նույն ցանկից հանելու գործի։ Մտածելակերպի փոփոխություն, ինչպես նախորդ անգամներ արդեն ասվեց, նկատվում է Հոլանդիայում և Կանադայում այս առումով, իսկ տեսաբան Վեր Բուրլոն մանկապղծությունը հրճակում է որպես կենսաբանական դետերմինացում։ Ողբերգականն այն է, որ այս ամենը արդեն մտնում է կրթական համակարգ։ Ուոտերտոնը հանդես է գալիս հակաբեղմնավորիչներ տրամադրող դպրոցական կլինիկաների ընդլայնման օգտին։ Ընտանիքի պլանավորման մի ուրիշ կազմակերպության մի ուրիշ աշխատակից հայտարարում է, որ երիտասարդներին պետք է օգնելու հասնել սեռական բավարարությանը մինչ ամուսնությունը, ազատագրվելով վախի և հանցավորության զգացողությունից։ Մի ուրիշը Լեմոնը առաջարկում է հակաբեղնաբուրիչների օգտագործմամբ առնվազն կես տարվա նախնական շրջան մինչ ամուսնությունը։ Եվ կարծում եմ, որ դարերի ընթացքում դրսևորված սեռական հավատարմության հիմնական պատճառն այն է եղել, որ թեր զարգացվածության պատճառով մարդկությունը պարզապես տնտեսական վերահսկողության այդ միջոցներին դեռ չտիրապետել։ Ես այստեղ չեմ ուզում կրկին անդրադառնալ արդեն անցած անգամ հնչած Ամստերդամի քաղաքագլխի, Ստոկհոլմի մանկապարտեզի
Գերմանիայում սեռական դաստիարակություն իրեն զավակներին դաստիարակության դաստերից արգելող ծնողների ձերբակալության այդ միջադեպերին։ Պարզապես կուրսի ամփոփումն եմ ուզում ներկայացնել, թե այսպիսով նրանց հաջողվում է ձևավորել սեփական ամբիցիաներով մտահոգված և ցանկացած բարոյական սահմանափակում մերժող մարդու։ Մասլոու նշում է, որ մեզ անհրաժեշտ ուշադրություն կենտրոնացնել մեր եսի ցանկությունների և ձգտումների վրա, քանի որ էգոցենտրիզմը ապագայի կյանքի նոր փիլիսոփայությունն է։ Դժվար չէ այս ամենին հակադրել քրիստոնյական բարոյագիտությունը։ Նախ բարոյագիտությունը, բարոյագիտական պատկերացումները գիտենք, որ ունեն ունիվերսալ բնույթ, տարբեր մշակույթների բարոյական կոդեքսներում ամրագրված, և սա ասում է ընդհանրապես մարդկության ստացած բարոյական ժառանգության ընդհանրության մասին։ Այնպես որ համաձայն քրիստոնեության, երբ մարդը գնահատում է արարքները, հենվում է միավորների բացարձակ համակարգի վրա, և այդ է փաստում մարդկության և բարոյագիտական մտքի ողջ պատմությունը։ Պողոս Առաքյալը Հռոմեացիների թղթում գրում է երկրորդ գլխում մարդու սրտում ներդրված բարոյական օրենքի մասին։ Իսկ Աստվածաշունչը, որպես Աստծո մասնավոր հայտնություն, բացահայտում է բարոյակարգի բովանդակությունը։ Մարդկության քաջ հայտնի է 5 գտակարանում տասնաբուանյան, նոր գտակարանում ավետարանում Տեր Հիսուս Քրիստոսի լեռան քարոզը, որպես բարոյականության բարձրակետ, բայց ես այստեղ ուզում եմ երկրորդի 8-րդ գլխի 6 և 7-րդ խոսքի չքնաղ, ահա, արտահայտության անդրադառնալ, այնտեղ սիրո հրեղեն լինելու մասին է ասվում, նա մահվան պես հզոր է, դժոխքի պես անողոք, և ոչ փորձության ջրերը կարող են հանգցնել նրա հուրը, ոչ հալածանքի գետերը, ու անարգություն է այն, երբ մարդ փորձվում է ունեցվածքով գնել, էլ ավելի անարգ է, երբ փորձում է այն ունեցվածքի դիմաց վաճառել։ Ես այսպես հանգամանեմ, իմ ժամանակը երևի չի հերիքի, չեմ ուզում անդրադառնալ արդեն սոցիոլոգիական արժեքների հարցում, այս սեկուլյար հումանիզմի և քրիստոնեական արժեհամակարգերի հակադրության մասին, միայն այստեղ, որ Ռոբերտ Ուայթերստը առաջարկում է այսպես կոչված բաց ամուսնության հայեցակարգը։ Ինչ է դա, պարզվում է այն իր մեջ տարբեր դրսևորումներ ունեն, դրանցից մեկը տրիադան է, հասկանում եք ինչ մասին է խոսքը, կոոպերատիվը, կոմունան, ինտիմ պարտնյորների ընդլայնված շրջանակը, խմբային ամուսնությունը, սվինգինգը, այս բառին առաջ անգամ ծանոթացա մի քանի օր առաջ, երբ Վանաձոր էի գնում հանդիպելու թեմական առաջնորդի հետ, և տրանսպորտում դատախազության մի աշխատակազմի հետ զրույցի բռնվեցի, նա ինձ անակնկալ մատուցեց, պարզվում է նա ծանոթ է, որ այս սվինգինգը պետք է գործել արդեն Երևան։ Մի խոսքով, հուզիչ էր նաև նահանգական ընտրություններից առաջ Ազատության հրապարակում մեր Նաիրյան որոշ աղջիկների հայտարարությունը, թե այդ իրենց իրավունքն է երեխա ունենալ նաև մինչև ամուսնանալ կամ առանց ամուսնության։ Ավելին, համոզ այսօրվա մեր քաղաքակրթությանը կերկենդոլի այս ցանկում մտել է նաև այսպես կոչված գենիտալ հաղորդակցությունը, ուղղակի ամաչում եմ այն թարգմանել։ Եվ այսպես, ի հակադրություն դրա, քրիստոնեությունը հրճակում է սիրո քաղաքակրթության այլ ընտրանքը։ Այն ունի իր պատկերացումները նաև օրենքի և բարոյականության հարաբերակցության մասին, ի դեպ ասեմ, որ այս օրենքները, որ մուտք են գործում հիմա մեր օրենսդրական դաշտ, հենց այդ հարաբերակցության ժխտումն են, ժխտման մասին են ասում։ Կրթության համակարգում քրիստոնեական պատկերացում է որպես հոգևոր ժառանգության փոխանցման, ահա, և դաստիարակչական առաքելություն, ԶՌՄ-ների վերաբերյալ մեր պատկերացումները անցած անգամ կարծեմ ես մեր բերեցի Գարեգին առաջին հայրապետի խոսքը, թե իր համար կրկնելու ֆրանսիացի մի գրագետի ասում էր «Այլունը մելանը, մելան այլում»։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի մեր լրագրողները նույնպես փորձեն իրենց համար պարզել այդ արյունե մելանի խորուրդը։ Մի խոսքով, տնտեսական բնագավառում քրիստոնեությունը կոչում է աղքատության հաղթահարման, աղքատների բարձրացման, գործարարություն դիտել որպես սրտի բարություն, բարության դրսևորման հնարավորություն,
կառավարման բնակավարում իշխանության նպատակածառայությունն է, եւ ի վերջո ուզում եմ խոսքս ավարտել Լևոն Անանյանի մտահոգությունների տակնապնեի գրքում, նա խոսում է աշխարհն ալի կոծող համաշխարհայնացման այս աննախադեպ ցնցումների մասին, նորօրյա բարբարոսության, մշակութազերծության, մեր ժողովրդի ջլատվածության եւ անհանդուրժողականության, ու մեզ բերելով Թումանյանից դիմում է, որ կոչ է անում, որ մենք նույնպես նրա նման խոստովանենք. Եթե ունենանք ազգային իմաստություն եւ հոգու արիություն, անկարելի աչքներս փակենք մեր ծանր հիվանդության առաջ եւ չզգանք, որ մեր հոգին շատ է դառնացած, մեր ներքին մարդը շատ փչացած, եւ դրա դեմ կրվելու, առողջանալու առաջին պայմանն է, որ մենք եւ մեր սրտերում եւ աշխարհի առաջ անկեղծ նախ խոստովանենք ու ճանաչենք մեր դժբախտությունը, Թումանյանի խոսքերը։ Եվ այնուհետև նրա լավատեսական մի բանաստեղծությամբ մեջբերումով, լավատեսական այս երանգով ուզում եմ խոսքս ավարտել, որը մեր ազգային հոգևոր զարթոնքի կարծես ճանապարհն է ուղենշում, դա նրա լուսավորչի կանթեղի վերաբերյալ կանթեղ բանաստեղծությունն է, որտեղ լուսավորչի մեզ համար բարձրացրած բարեխոսական աղոթքի այլող արդյունքները ճառագայթում են այդ կանթեղից, ու ոչ մարդու ձեռքը, ոչ վիշապ քամին չեն կարող այդ կանթեղը հանգցնել։ Եվ երբ, ինչպես այսօր, պատում է մեզ մութ խավարը չնաշխարհիկ մեր երկրին, երբ տիրում է ահն ու վախը թույլ կասկածոտ սրտերին, ապա միայն Քրիստոսի անսասան հավատը, լիսերը և հայոց ապագայի վարհույսը կարող են մեզ համար տեսանելի դարձնել հարատևության մշտավառ ջահը և Աստծու հավիտենական նախախնամությունը։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես սուղակի երկու բառով կասեմ, եթե այսպես է։ Մեզ անհանգստացնում էին հանգամանքը, որ օրենքի հետևից գնալով մենք եւ դա կապված է իմ հաջորդ, ասենք, զեկուցողի հետ, հաջորդ բանախոսի հետ, մենք պարզեցինք, որ ազգային ժողովում կա այդ օրինագիծը, եւ քննարկում ենք իրականացավ օրինագծի, մենք հասկացանք, որ ինքը օրինագիծը տրամաբանական շարունակությունը մինչ այժմ արդեն տեղ գտած որոշակի իրավական ձևակերպումների, որոնք ուրիշ օրենքներով անցկացվել են, և ըստ էության ամենաքիչը պարզվեց, որ դա սեռական փոքրամասնությունների գործունեության լեգիտիմացմանը ուղղված օրենք է լինելու։ Մեզ խորը կերպով անհանգստացնում է այն հանգամանքը, որ այն փորձում են պահել լատենտ, այնտեղ մենք խոսակցության մեջ ասենք իմանում ենք, որ օրենքը ուղարկվում է Վենետիկի հանձնաժողով, որի իրավունքը ըստ էության պետք է որ չունենա, քանի որ օրենսդրական նախաձեռնության իրավունք մարդու իրավունքների պաշտպանը այս առումով չունի, նա պետք է ինչ-որ մեկի միջոցով, որը ունի այդ իրավունքը, ուղարկի, և մեզ խիստ մտահոգում է, որ այդ լատենտ աներևույթ հասարակության համար ընթացող գործընթացը չի բարձրացվում մակերևույթ, ցույց չի տրվում, և փաստորեն հնարավորություն չի ընձեռվում հայ ժողովրդին իր հասարակական գիտակցության մեջ ուտակվածը այս հարցում արտահայտել առաջին հերթին հայրաքելական եկեղեցու բերանով, որովհետև հայրաքելական եկեղեցին մենք համարում ենք, որ հանդիսանում է ավանդական արժեքների գլխավոր կրողը, և հետևաբար պատասխանատուն ոչ պետական կառույց որպես այդպիսին, և դարերի միջով եկող մենք ուրիշը չունենք, բայց այս գործընթացը հիշեցնում է ինչ-որ տեղ մի իրավիճակ, որը պարզ խոսում է մեկ կարևորագույն բանի մասին, որ այն, ինչը տեղի է ունեցել, ասենք, եվրոպական երկրներում 50-60 տարվա ընթացքում, մեզ փորձելու են այս հնարավոր ձախուցուղ ճանապարհներով պարտադրել հաշված ամիսների ընթացքում, ինչը, ինչպես հասկանում եք, դա տոտալ ճնշման արդյունք կարող է լինել, որովհետև արդեն 5
համանման պայմանագիր միջ պետականի մակարդակի ստորագրվել է, բայց չի վավերացվել, մեր ժողովուրդը պետք է բարձրացնի եւ իր ձայնը եւ իր տրադիցիոն արժեքները նորից վերաարմատավորի, որպեսզի մենք դիմադրունակ լինենք։ Հակառակ դեպքում մենք կանգնած ենք ալիքի առաջ եւ մեզ անհրաժեշտ է մեր ժողովրդական համաձույլ ալեհատը այս ալիքը կասեցնելու համար, որի հետևանքները անկանխատեսելի են։ Հիմա ես խնդրում եմ ուղղակի հաշվի առնեք այն ինչը, որ ես ասացի, եւ հաջորդ բանախոսից էլ կխնդրեմ, որ լինի համատարար ավելի հակիրճ, եւ մեր Էդիկ Մամիկոնյանից ես պետք է խնդրեմ, որ ներկայացնի այն մտահոգությունները, որոնք կապված են արդեն այդ քննարկման լույսի ներքո ի հայտ եկած նոր իրավիճակում։ Շատ լավ, բարև ձեզ, իմ անունն Էդուարդ Մամիկոնյան, ես իրավաբան եմ։ Ես շատ լավ հասկանում եմ, որ նման քննարկումները կարող են ներկայացնել որպես պայքար երիտասարդ ռեֆորմատորներ, ինչպես իրենց անվանում են հիմա, և հետամնաց, ռետրոգրադ, կրոնական ֆանատիկների բիձեքի, որոնք չեն կարողանում անցնել նոր արժեքները։ Որպես այդպես չեն կալվի, ես կարծում եմ, մենք պետք է հարցը դնենք և շարադրենք տրամաբանության, հաստերի և իրավական նորմերի լեզվով, և պահանջենք, որ ընդդիմախոսները խոսեն նույն լեզվով, չեն գնեն ինչ-որ վերացական եվրոպական արժեքների մատնանշմանը, ինչպես նաև մեր արտաքին ուժերին նույնպես պետք է խնդրենք, որ պետք է չի, հա, մեզ հետ խոսել բամբասանքների շարադրման լեզվով, որ ձեզ մոտ տեղի է ունենում դիսկրիմինացիաներ, այսպես բաներ են ասում, փաստեր։ Ես կարծում եմ, որ միշտ պետք է պահանջել փաստեր, պահանջել փաստարկներ, դա է նորմալ լեզուն։ Հիմա մի երկու բար մեր հանդիպումից ազգային ժողովում, երբ որ հանդիպեցինք ՄԻՊ-ի ներկայացուցիչների հետ, այնտեղ պարզվեց բավականին հետաքրքիր հանգամանք։ Նախ և առաջ իրանք ասում են, որ մենք այդ օրինագիծը չենք տրամադրել ազգային ժողովին, ազգային ժողովը այս երևույթի սայտից է իրանց վերցրել։ Մենք չկարողացանք պարզել, ընդհանրապես դա որևէ հանձնաժողովում պաշտոնական կարգավիճակ այդ նախագիծը ստացել է, թե ոչ, քննարկում է, թե ոչ, ոչ մի պատասխան կոնկրետ։ Եվ ամենահետաքրքիրը, պարզվում է, որ ՄԻՊ-ը օրինագիծը անգլերեն լեզվով ուղարկել է վենիցիկյան հանձնաժողով ասպես քննարկելու համար։ Տեղեկացնեմ, վենիցիկյան հանձնաժողովը դա կոնսուլտատիվ մարմին է Եվրոխորհրդի, որտեղ կարելի է ուղարկել նախագծեր միայն պետությունը իրավունք ունի։ Տվյալ դեպքում, եթե որևէ կառույց, հա, որը չի ներկայացնում ազգային ժողովը, ներկայացնի օրինագիծ, դա ես անկեղծ ասած կհամարեմ ուղղակի ուզուրպացիա, իշխանության ուզուրպացիա։ Ու ճիշտն ասած, ես կխնդրեի իմ գործընկերից, դիմենք սպիկերին մեր պարլամենտի, հարգարժան Հովիկ Արգամիջ Աբրամյանին, որպեսզի միացնուկի ինչ է տեղի ունենում և ինչ որ պատասխաններ ստանանք այդ հարցի վերաբերյալ։ Առայժմ մեզ համար դա մութ է, մենք չգիտենք ինչ է այնտեղ տեղի ունենում, ինչ ուժեր են աշխատում։ Հիմա, քանի որ ինձ խնդրեցին լինել կարճ, ես կփորձեմ լինել կարճ և կխնդրեմ ընդհատել, եթե զգացվի, որ ես չարաշահում եմ ուշադրությունը։ Ընդհանրապես օրենքը կազմվում է երկու դեպքերում սովորաբար, եթե կան արդեն պրոբլեմներ, որոնք անհրաժեշտ են լուծել, և կա քաղաքական գիծ, երբ որ երկիրը կամ հասարակությունը պետք է տանել նոր, այսպես ասած, քաղաքական վեկտորով։ Նո, օրենքի, այսպես ասա, անվանումը, տրամաբանությունը կարծես կայանում է նրան, որ մենք ունենք պրոբլեմներ, հսկայական պրոբլեմներ, ոչ թե քաղաքական ուղղվածություն, չնայած ես կարծում եմ, որ ստեղ կա ուղղակի քաղաքական գիծ, եթե ժամանակ ունենամ, ես դրա մասին կխոսեմ, բայց ներկայացվում է, որ կա պրոբլեմ։ Ուրեմն, գոյություն ունի իհարկե պաշտոնական փաստաթուղթ, հիմնավորում, դա պահանջա թե կանոնակարգի ազգային ժողովի, թե իրավական նանքների մասին օրենքի, ցանկացած օրենք սկսում է այս փաստաթղթից, հիմնավորում, որևէ հիմնավորում առայն, որ Հայաստանում տեղի են ունենում բազմաթիվ խախտումներ, տեղի են ունենում դիսկրիմինացիայի դեպքեր,
ազգային փոքրամասնության, թե կու սեռական ուղղվածության կամ միայն ճապանիշներով, չկա, որևէ բան չկա։ Երկրորդ հանգամանքը, որ պետք է հաշվի առնվի հիմնավորմամբ, թե ինչու, ասենք, արդեն գործող ազգային մեխանիզմները ի վիճակի չեն լուծել արդեն ծառացած խնդիրները, ոչ մի բան։ Իրականում Հայաստանը ունի սահմանադրություն, ունի աշխատանքային օրենսգիր, քաղաքացիական օրենսգիր, քրեական օրենսգիր, որտեղ հետապնդվում է դիսկրիմինացիայի ցանկացած դեպքեր, կա դատական համակարգ, կա քննչական մարմիններ, որոնք կարող են այդ հարցերը կարգավորել, լուծել և փակել խնդիրը, եթե այդ խնդիրը առաջանա։ Որևէ բառ դրա մասին չկա հիմնավորումով, միակ մի բանը, որտեղ երբ որ այդ հարց առաջացավ, ну, Հարգարժան Տաթևիկը, հա, ասեմ անուն այդպես էր, ну, այդ ժեստը իհարկե չասեց, ընդհերից են ուզում, նկատի ունենալով ոչ թե Տեր Աստծուն կամ էլ Պրեզիդենտին Հանրապետության, այլ եվրոպական ինչ-որ մարմիններ, այստեղ գրված է, որ իրանք անհանգստացած են, թող հիմնավոր են, եթե անհանգստացած են, բայց պարադոքսը նրանում է, որ ընդհանրապես այս օրենքի նախագիծը որևէ կապ մարդու իրավունքների կամ բանը խտրականության հետ ընդհանրապես չունի, իրականում ստեղ նման խնդիր չկա այս օրենքի մեջ։ Ես հիմա կփորձեմ դա ներկայացնել, այստեղ լրիվ այլ խնդիր, այստեղ շատ ընդգծված քաղաքական խնդիր է Հայաստանի, այսպես ասած, սոցիալական, քաղաքական, բարոյական իրավիճակի փոփոխումը։ Նո, հիմա ես անցնեմ այս օրենքին, նաև մի բան էլ ես ասեմ, դա իմ անձնական կարծիքն է, իմ գործընկերները կարծում են, որ և մտահոգված են հիմնականում, որ սա վերաբերվում է հոմոսեքսուալ կապերի, այսպես ասած, լեգալիզացիայի հետ։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ այս օրենքի տրամաբանությունը գնում է շատ ավելի հեռու և շատ ավելի վտանգավոր է, քան ստեղ դա։ Որտեւ ես գիտեմ մի բան, ինչքան էլ, այսպես ասած, լեգալիզացնել հոմոսեքսուալ կապերը, բոլորն էլ հասկանում են, որ դա լավ բան չի և առանձնապես չի հրապարակվի երբեք։ Ну, բացառությամբ մի քանի, այսպես ասած, աննորմալ մարդ, ну, քանի որ մենք այսօր օրենքը չունենք, ես կարող եմ հրճակել հպարտությամբ, որ ես հոմոֆոբ եմ, ես դա չեմ ընդունում և դեռ պատասխանատվություն չեմ կրում, ընդունելուց հետո ինձ իհարկե լավ էլ կպաշեն դրա համար։ Հիմա այս օրենքի վերաբերը, նախ և առաջ, գիտեք, պետք է հարգել սեփական սահմանադրությունը և հարգել տրամաբանությունը, այդ երկու հիմքն է ընդհանրապես, որ պետք է դրվի ամեն ինչին։ Սահմանադրությունը, այստեղ ես այնտեղ լեզվական ոչի մասին նաև խոսեցի, որ հայերեն չի, ես անձամբ ռուսական կրթություն ունեմ, ռուսալեզու ընտանիքում եմ մեծացել, բայց ընթերցելուց ես զգում եմ, որ դա այն չի, հայերեն չի, ну, ես բացատրում եմ, տեխնիկական խնդիր է, տեխնիկական չի, դա սահմանադրական խնդիր, սահմանադրությունը պարտադրում է նորմալ լավ հայերենով ընթերցել, հատկապես օրինակ գծերը, ստեղ կան անգլիցիզմներ, ստեղ կան քերականական ավարտերի, այսպես ասած, խառնակցություն, կան տերմիններ, որոնք կարելի է հայ, օրինակ վիկտիմիզացիա, վիկտիմ դա նշանակում է զոհ, անգլերեն և լատիներեն է սիմվոլը, ըստ տեքստի դա պետք է լիներ հետապնդում, այս կարելի է նորմալ հայկական բառ այսպես ներկայացնել և դա բանը, օրինակ անհրաժեշտ հնարավորություններ, այդ հոդվածը, ու հատուկ նրբագեղության բառ դրված, որ կարդում ես, խճճվում ես, ինքը թե ինչի մասին է, պարզում ես, սա անհրաժեշտ հնարավորությունները, դա ուղղակի, ну, գործերակերպ կամ գործողություններ, այսինքն, բայց չգիտես ինչին, ու անգլերենից ասի ու թարգմանված և նման հետաքրքիր երևույթներ առաջանում։ Հիմա ես բանի նախ տերմինների վերաբերյալ, տերմինների մի մասը, ну, բացատրված չի, ну, մեկը գենդերի մասին խոսեցին, իրոք որևէ իրավական փաստաթուղթ, թե գենդերը ինչ է, չկա, կան սոցիոլոգիական մեկնաբանություններ,
сексопатологների մոտ կա որոշակի մեկնաբանություն, կա հայկական բյուրոկրատական մեկնաբանություն, ես առաջ անգամ որ առնչվել եմ այդ բառին եւ տեսել եմ գենդերային կենտրոն մեր նախարարություններում, ու հարցրեց հետ ինչ ես անկեղ չգիտեմ, ասա դե գիտես անգլերենում սերը դա սեքսը, իսկ որ իրանք ամաչում են այդ բառը, ասեն դրա համար դա փոխարինել են գենդեր, ու դա հիմնականում ասում են այդպես բացատրեցին Չէ, ես հետո պարզեցի դա, որ շատ ավելի խոր է երևույթը եւ բանը։ Ну, գենդերի հետ կապնված, երբ որ ես այնտեղ ասում եմ, որ դա ազգային անվտանգության հետ է առնչվում խնդիրը, որովհետեւ հենց պատերազմական վիճակ եղավ, ուրեմն ոչ եմ ասի բոլորը, բայց ну մի որոշակի տոկոս բավականին մեծ կհրճակեն, որ գենդերով իրանք աղջիկ են։ Ու նույնիսկ փորձականությամբ չես կարա պարզես, այդպես է թե չէ, կասի դեր իմ հլը այդ ասպետին սպիտակ ձյուի վրա չեմ հանդիպել, դրա համար ազատ եմ մնացել, կներեք նման երևի կոպիտ գյուծը հնչի, չես էլ կարա պարզաբանես, դա գենդերով իրոք այդպես է թե չէ, թե ասում, հնարավոր չէ որևէ բանը դեղ հայտնաբերել, դա ուղղակի հեքիաթա նման երևույթներ ստեղծելու համար, ուրեմն խոսքի ազատություն, դա սահմանարությամբ հռչակված մեր իրավունքներից մեկն է, խտրականության հնարավորը, հրահորում, որոշակի հատկանիշներով անձի կամ մի խումբ անձանց նկատմամբ խտրականության կամ բացահայտ նախապատվությունով նվազ բարենպաստ վերաբերմունքի դրսևորման հրահանգներ, ցուցումներ կամ կոչեր, եթե ինչ-որ տես մի բան ասենք, իմ ազատության իրավունքն է, չես կարող եմ խոսել ամեն ինչի մասին, եթե քրեորեն դա չի հետապնդում, չէ, ինձ դրա համար կարող եմ վերցնել, կարծեմ 50,000 տուգանքը եւ 50,000 տուգան էլ դրա համար, ну իմ դուրը շատ գալիս է այս բնորոշումը, պաշտպանված խումբ, ինչ է պաշտպանված խումբը, պարզվում է, որ խումբը անձ է կամ մի խումբ անձի, այսինքն տրամաբանության մեջ դեր լուսահոգի Արիստոտելն է տրամաբանության կանոնները հիմքերը դրել, դա խոշմա տավտալոգի, չի կարելի այսպես ասած կրկնելով բառերը ինչ-որ հիմնավորը, ել չեմ ասում որ եթե չկա օբյեկտիվ ցուցանիշներ, ցանկացած մարդ կարող է իրան հրճակի ինչ-որ խմբի անդամ, ես կարող եմ սովետական բանակի ծառայողների խմբի մեջ ես դասեմ, ու ինչ որ միտեղ եթե ինձ լավ չվերաբերեն, ասում այ դրա համար ես պրիսյակ եմ սովետին տվել, դրա համար ինձ հետապնդում են, ենթարկում են դիսկրիմինացիայի, անբարետես աղջիկները կարող են այդ հարցը դնել, հա, որտեղ անթակ բարետես արտակինով աղջիկներին են աշխատանքի հրավիրում, դե ում ասեն, իրականում Հայաստանում կա մի խումբ մարդ, որը չնույն խելք, խեղճ, փող, բարոյականություն, բայց ունի քթի ցանկ, այդ քթացականները իհարկե ցանկացած խումբ կհորինեն, որպեսզի ստանան որոշակի արտոնությունը, դա խուսափելի է, մենք դա գիտենք, այսպես ասած ապրել են հեքիաթներով, որ մենք օրենք ենք ստեղծում, եւ այսպես ասած բոլորը շատ հանգիստ եւ լավ դրան կվերադառնան, կանդրադառնան, ու դա չի լինի, так ես հա մի քանի սեգրեգացիա, դա ամերիկյան քաղաքականության դրսևորում էր ժամանակին, եւ հիմա էլ Ամերիկան լավ էլ այդ սեգրեգացիան գոյություն ունի, չնայած կինոներում իրանք այլ պատկեր են ցույց տալիս, երբ որ միպի ներկայացնում է, իսկ Հայաստանում որտեղ է տեսել սեգրեգացիա, ну եթե չհաշվենք տղամարդու եւ կնոջ զուգարանների առանձնահատկությունները, առանձնացումը, ուրիշ սեգրեգացիա, մեկ էլ գերեզմաններում գողերին են լավ տեղ են տալիս, ոչ գողերին, մի քիչ ավելի հեղ, դա էլ կարելի է սեգրեգացիա, ну կարող է, հա, բայց դա պատասխանը Շվեդիան դատել են, ես տերմիններից կարելի է դիմել, ասել գիտեք դուք սեգրեգացնում եք ինձ, եւ պետքը չէ, ուրեմն ինձ ինչպես բացատրեցին, որ գիտեք, հա, հիմա չկա Փառք Աստծո, բայց ապագան չէ, որ կարող է լինի, դե եկեք ապարտեիդ էլ գրենք ստեղ, հա, եկեք հայկական ռազմական նավատորմի կանոնակարգերը կազմենք, ապագայում գուցե ունենանք, հա, դա անլուրջ վերաբերմունք, անլուրջ մոտեցում ընդհանրապես օրենսդրական գործունեությանը, երբ որ որևէ
ну, хелами, богжами, мотецунер, гоюсун чуне. Так, хаджорта, вора, ну, и подшат, хайтар, кира. Да, айс, тасне, ерку, эрорт, одвацна, иравичаки, порцарку. Да, и на борт санка отца, а вот авста чигара. Карреля провокация горца от сумнеров, катнел, айс, катракаунсян, депкера. Американ кирарума, ес гитэм, лав пове нашхатум, это ласэм, ес ми иравабанакан фирмай хэтэм хандэбэл, воронс горзнэлсюну дэрабрэр химнавац, пов ашхатэл, а, пов ашхатэл. Ну, гуце, иншвор тэнц узымэн пове шарджанарутсюн авэлацнэн хаястэм, че гитэм. Бац тэ, антанрабэс, дашэл шат лурш хэнтирэ, эт порцаркум, а, ов иравун куни, а, нах еварач. Петакан Мармин, Анха, ты петке лицензия станас, инч карков петке арви. Херика, вор ес мя тут герем, вор генаций порцарк ес ес инчин, у хатракан сун, ты петке хамапатасхан зевов линни. Орнак нуман горцовуцюнер харка интешчицюн иравун куни анскацнеру, бачан дэр кант канунак аркер, ты инчпес да петке арви, вор пези датаран нерикохмис да антунви. Стерчка, уаки ес анс герецик бар, порцарк нем ел ес пес, асас мэнк. А чарика кавератснек, мер, ванец. Урама, это вяло, шат это аркир. Мянкам из дран артен андрадарцелем, да, йотерл тор 24 кета. Вот так нахате сваца патасханат вусун, аранс мехки. Асен кета горцит теру, мишвор мека ипархатракон сун сутсаберец. Урама, патасхантусуна карма горцатун. Горцатуна карум. Ете нахурок инкен басатракан ашхатанкнер чианска. Те инчпес да петрески арвес чемел паткирасын вангерцасац. Бац оренка этпес мотецумуни, вот петке горцатун аранс мехки патасханатуцюн кари. Хаджорта апацусман партаканутюна. Да утерорт ходвати, че иннерорт ходвати. Урамастет гарвац, иннер мек ерку кету, патасханох ковма, партавор апалцел хетракан верабермуки бацакаютсуна. Миште релавор, мехка петке, химнавор, сте хакарака. Има оринаки хамар, элика нарекереви копит оринака, ете инз мегадрен хомофобия и меч, вот без ес хастатен, вот ес хомофоб, чем ев это варчакан туганки цазатен, петке кенаксен, иншор гомики хет, у хастатен, вот ес хомофоб, чем. Ес, ес песарат, нормал. Ес и харке, наман бани, чем авелав туганк, вечарел, ев, хапарторен карел хомофоби кочума, касте наман, база, едеке, ен асличане абсурда, вори, уваки ма наман зарманар, те ова казмел. Хакасума саманадрутян, и харке, хакасума саманадрутян. Амелутян, канхаварпати, беранайума, бацарцак. Фундаментал, иравагитакан, базисайн, сказбунки, бацарцак, беранайум. Ха. Воле инч, бантакан, рекел, есу акистифатам, бацатрутюне эсписина, ете эскете челни, дежвара алну, апацуцелле. Ха, дежвара апацуцелле. Հնարավոր չէ ապացուցը, դա այսպես ասաց մարդկության պրոբլեմը չի, դա միպի պրոբլեմն է, եթե իրանք իրանց վրա վերցնում են այդ պարտականությունը, ուրեմն ապացույցների մեջ ինչ է նաև մտնում, դա էլ ասեմ, որտեղ դա ինձ հիացնում է սովորաբար, ուրեմն թե ինչպես կեք բանը, պետք է ներկայացվի это апатусные, ты ничего не знаешь, что апатусные. Апатусные, хамакар какая, ев кавакациакан датаварутян орезгеркум, ев криакан датаварутян орезгеркум, ев варчакан датаварутян орезгеркум. Стех са ну иннерорт ходвати, ерку кети меча, мичазгайн казмакерпутсунери зекутсне. Инча иранг сур пен ворез песасас. Громи пап, не погрешил. Че, соваракан мартикен, ворон курен, иран шайер. Бац, стет, мэнк петке сэрпорен, антунден. Ха, жаманакна, ла, винц сгушалцем, вор жаманакна. Ес мэнак ми бан авелацнем. Ворон, ес болора химнвума ипэш.
մարդու իրավունքների պաշտպանության կոնցեպցիայի վրա, որին Հայաստանը միացել է, այլ կայով հարգում ենք, շատ նորմալ փաստաթղթեր են, բայց մարդու իրավունքների կոնվենցիաները եւ ինչպես եւ այս համար չի խոսում նման բաների մասին։ Այնտեղ չի կարելի անմեղ մարդուն դատել, չի կարելի սպանել, թույլ տալ գնալ, պետք է գնա ընտրությունների մեջ, ով ուզում ալինի, ցանկացած խմբի ներկայացի, չէ՞ բոլորը իրավունքներս օշտված, այստեղ մարդու իրավունքների մասին խոսք չկա։ Իրականում ես փորձեմ ամփոփել երկու բառով իմ կարծիքը, սա խոսքը գնում է նրա մասին, որպեսզի Հայաստանի հասարակությունը կազմալուծվի, տարանջատվի։ Արևմուտքում դա կոչվում է քաղաքացիական հասարակություն, ես դա կանվանեի սոցիալական տրայբալիզմ։ Դա տիպիկ այդ տրայբալիզմի տանող ճանապարհը, որպեսզի մեր հասարակությունը ընդհանրապես հնարավորություն չունենա դիմադրել ոչ մի թելադրանքի։ Ինչի սահմանումը գենդեր, հա, հա։ Անդուր ժողովականության սահմանումը, հա։ Ոչ։ Այդ դրսի դերասանը դրա հետ կապ ունի։ Դե որ առաջին անգամ չեմ աշխարհում որ դարձա թողարը բան դրանց։ Կենսաբանության մեջ։ Հա։ Նկարագրումը թողարանտա այն կենսաբանական օրգանիզմը, որը թույլ է տվել արտաքին ազդեցություն, որի հետևանքով հիպերկայում։ Դա։ Ցավալի է, ես անկեղծ ասած համարում եմ այս օրենքը անիմաստ եւ անթույլատրելի, ընդհանրապես այս օրենքը սա ոչ մի բանի մասին է, մենակ ՄԻՊ-ի կազմում ուղղակի մի հատ տոտալիտար համակարգ ստեղծման մասին է, դուք դա կարդացեք, դա զարմանալի երևույթ է, ու ամենազարմանալին ես ավարտում եմ, վերջում դա այսպես ասած շատ հետաքրքիր է, վերջում եթե մեկը համաձայն չէ, կարող է դիմել դատարան, եթե կա դատարանը դու ընդունում ես, ինչի համար է ստեղծում ինչ-որ համակարգ, որը պետք է քննի, հետազոտի, ստուգի, պարշի, եթե կա այդ դատարանը, որը այսպես ասած դու կարող ես գնալ, հենց ամենասկզբից։ Շնորհակալություն կներեք երևի երկար։ Ուղղակի նշեմ, որ մենք ժամանակը երևի թե պահպանենք, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ ելույթ ունեցողները հիմա կսկսվեն միայն բանախոսներից հետո եւ բացառության կարգով մեր տրադիցիան այսպիսին է, մենք պարտադիր առաջին ելույթը տալիս ենք հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներին բանախոսներից հետո, հիմա եւս երկու բանախոս կխոսեն ու հետո կտանք հայ առաքելական սոփի եկեղեցու ներկայացուցիչներին առաջին ելույթը։ Այժմ ելույթի համար հրավիրում եմ Լիա Ավետիսյանին, գրող հրապարակախոս, համեցեք։ Բարի օր ձեզ։ Գիտեք, Սատանան մանրուկների ձալքերում է նստած։ Պարոն Մամիկոնյանը փորձեց խոստովանել, որ նա հոմոֆոբ է։ Հոմոֆոբը հին հունարենից թարգմանվում է մարդատյաց, հոմո և ֆոբոս։ Տեսեք ինչ են արել, այդ նույն օրենքի նախաձեռնողները վերցրել են մի բառ, որը օտար է մարդկության մեծամասնության համար, կպցրել այդ սեռական փոքրամասնությունը չընդունող, չընկալող մարդկանց։ Եվ հանկարծ ստացվում է համասարության նշան, որ դուք ոչ միայն իրենց չեք ընկալում, դուք ընդհանրապես մարդկության թշնամին եք։ Ուստի ես կխնդրեի այս էպիթետները զգուշությամբ օգտագործեք։ Իսկ ինչ վերաբերվում է լեզվին, ապա հայոց լեզուն մեր պատմությունն է, մեր հոգևոր շրջակա աշխարը, որը եւ ձևավորել է հայ մարդուն։ Եվ եթե անդրադառնանք մենք հայոց լեզվին, ապա մենք կտեսնենք, որ որևէ խտրականություն դա վերաբերվում է սեռերին, թե տարատեսակներին, երբևիցե չի եղել մեր լեզվում։ Տեսեք, մենք քերականական սեր չունենք, ռուսունի օնանանո, անգլիացին ունի հիշիիթ և ոչ միայն դերանուններում։ Իսկ մեզ համար հայրենիքը, հողը, չոջուխը, մայրը, հայրը չեն տարանջատվում քերականական սեռով։ Դա շատ կարևոր է, եթե մենք անդրադառնանք մեր բառապաշարին, ապա սեր բառը զարմանաք 28 հոմանիշ ունի։
Եվ դրանց մեջ կա քրքնքշանքը, գորովանքը, նվիրումը, ջերմությունը, շանթահար սիրահարությունը, բայց չկա որևէ նշույլ այն սիրո մասին, որը կարող է տածել նույն սեռի ներկայացուցիչը մյուսի նկատմամբ. Քանի որ մենք խիստ գործնական ազգ ենք, ապա բայերի քանակը նույնիսկ ավելի շատ է մեզանում, քան գոյականների. Սիրել բայը ունի 32 հոմանիշ, և անշուրտ կան այնտեղ սեռական սիրո մատնանշումներ, բայց դարձյալ չկա որևէ ուշադրություն կամ կենտրոնացում նույնասեռ մարդկանց սիրո վերաբերյալ, սեռական հարաբերությունների. Գիտեք, ընդհանրապես շատ հետաքրքիր է, մենք կնանման տղամարդկանց և առնանման կանանց ընդհանրապես թուրքերեն ենք մատնանշում, հայերենում շատ քիչ են նման բառերը, որ մենք ասենք, որ այ միասեր կինը հայերենում էսպես է կոչվում, չունենք։ Չեմ ուզում արտաբերել այդ բառերը, որովհետև մեզանում անկալվում են որպես հայհոյանք։ Կա բառարանում կնատ բառը, որը մատնանշում է կնանման տղամարդու, և այնտեղ գրված է, ուրեմն, խեղճ, թուլակազմ, անարի, այսինքն բացի ախտորոշումից այդ տղամարդու, կա նաև խղճահարությունը, որովհետև ընկալվել է որպես ոչ լիարժեք մարդ։ Իհարկե կա մեզանում խտրականությունը, և դա չինովնիկների խտրականությունն է ողջ այ ժողովրդի նկատմամբ, որտև այն պետական մարմինները և հասարակական կազմակերպությունները, որոնք ներկայացված են չինովնիկներով և ցանկություն ունեն այս օրենքը ընդունելու, դա չինովնիկների խտրականությունն է հայ ազգի նկատմամբ։ Եվ շատ հետաքրքիր է, գիտեք, հին Հռոմում և Բյուզանդիայում բյուր բառը, գիտեք, 10,000 է, բյուրակրատ բառը նշանակում էր 10,000 արժանիքների տեր, այն մարդիկ, որոնք կազմակերպչական ջիղուն էին, հսկայական կենսափորձ, գիտելիքների մեծ պաշար, այն հազվագյուտ մարդկանց նշանակում էին որպես չինովնիկ, որպես ղեկավար, և նրանք փառքով կատարում էին իրենց պաշտոնը, ինչ է դարձել հայերենը չիմանալը, բյուրակրատը դարձել է աշխարհի թշնամին, և այդ թվում այս օրենքի նախաձեռնողը։ Եթե մենք անդրադառնանք մեր ընդհանրապես բանահյուսությանը, գիտեք, հեքիաթներին, ավանդապատումներին, ավանդություններին, ապա կնկատենք, որ Սասնա ծռերը, որ ունեն մի քանի հազար տարվա պատմություն, երբևիցե չեն անդրադարձել նման օրինակ մարդկանց վարքագծին։ Իսկ Սասնա ծռերը նկարագրում են ոչ միայն հայկական կենսակերպը, այնտեղ կա արաբը, թե Բաղդադի կողմից, թե Մսրի, Եգիպտոսի կողմից, իսկ իրանց մեջ էլ չկար, էլ որ մնաց հայերի մոտ։ Մենք ունենք, գիտեք, մեր ակադեմիան հասցրել է հրատարակել 70-ական, 80-ականներին 14 հատորը հայկական ժողովրդական հեքիաթներին, որևէ մի հեքիաթում, որոնք ներկայացնում են ոչ միայն բոլոր սյուժեները հեքիաթային, այլ նաև մեր բոլոր բարբարները և գավառները, ուտիկով, Սասունով, Մշով և այլն, որևէ մի տեղ չկա խոսք միասեռական սիրո կամ ամուսնության կամ զույգվելու վերաբերյալ, բայց կա ուրիշ բան, առանձնահատկություն, հայ աղջիկները երդում էին տալիս հոր օջախը պաշտպանել, հայրենի օջախը պաշտպանել, ինչ-որ մուրազի հասնել, հագնում էին տղայի շոր, գնում էին կռիվ էին տալիս, կռիվ էին տալիս, հասնում էին հաջողության, շորերը փոխում,
իրանց մուրազին հասնում, փեսային գտնում արքայազնին ու վերևից երեք խնձորեր ընկնում։ Մենք գիտեք, շատ վճռական, ճիշտ դատող կանանց միշտ ասել ենք տղամարդ աղջիկ։ Եվ դա բարձր գնահատական էր կնոջ, որը տղամարդու չափ ուներ ունակություն, թե բանելու, թե գործելու։ Սիվը Կապոտիկյանը կանացիության հոմանիշ էր, մի կատարյալ կին, և ինքը 65 թվականին դուրս եկավ իր ազգի հետ փողոց, տղամարդու պես վարվեց։ Երբ նա երկրի նախագահի շքանշանը հետ տվեց, տղամարդու պես վարվեց, բայց ինքը աշխարի կանանց կոչում էր սիրել տղամարդուն, իր միակ տղամարդուն, մոր չապ վեհանձն ձևով։ Է, ինչ արած, բախտը խրով թող աշխարում մեզ չհիշի, միայն մնանք մենք սիրելով ես քո սիրով, դու ուրիշի։ Գիտեք, հայոց լեզուն, մեր ամբողջ բանահյուսությունը այնքան հաստատուն վկան են այն բանի, որ հարիր չի հային և օտար է հայի համար նման վերաբերմունքը։ Որպես է այս օրենքը անցնի և որպես է այս օրենքը գործի, մենք պետք է հրաժարվենք հայոց լեզվից։ Թուրքը ինչպես էր անում, 18-րդ, 19-րդ դարերում գոնե հստակ գիտենք, Ադանայում, Մարաշում, հայերի լեզուն կտրում էր, որպեսի հայը չկարողանա արտահայտվել իր մայրենիով, որը հենքն է մեր մտածելակերպի, մեր բանականության։ Դե ուզում է մարդու իրավունքների գրասենյակը կամ որևէ մի պիղծ կազմակերպություն, որը կոչված է ոչ թե պաշտպանելու մարդուն, հային, այլ ինչ-որ մի խմբակ թերի մարդկանց, թող արգելի մեզ հայերեն խոսենք, մտածենք, գրենք, թող սկզբից դեմ դուրս գա մեր լեզվի մասին օրենքի, և պատահական չի, որ սկզբից փոփոխեցին լեզվի մասին օրենքը, ուսկի իսկ հետո բերեցին այս ստորությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ 2020 թվականին Թուրքիան բացելու է աշխարի ամենամեծ թանգարանը, որտեղ հին Թուրքիայի գտածոները տեղ կգտնեն։ Լավ, ես հաշվառելով մեր ժամանակը բավական ինչ հաշվեցինք, կաշխատեմ։ Չէ, մենք, ես ասեցի, ես չասեցի կոնկրետ, դուք նախ շնորհակալ եմ այդպիսի իմ համար ամենայն դեպս շատ հետաքրքիր տեսանկյունից ներկայացնելուն։ ես ուղղակի նշեմ, որ մենք ինչքան շարժվում ենք ավելի խորը, ստիպված ենք ուսումնասիրել նաև արտասահմանում գոյություն ունեցող անցքերը, իրադարձությունները, մարդկային վարքագիծը և այլն։ ես այնուամենայնիվ գալիս եմ այն համոզմանը, որ մենք կանգնած ենք շատ լուրջ սպառնալիքի առաջ, լուրջ սպառնալիք, որը նոր չի սկիզբ առել, 60-ական թվականներից ընթացել է որպես երևույթ, և որքան էլ զավեշտական չհնչի, մեր օրերում վեր է ածվել արդեն տոտալ շատ մեծ ալիքի, ալիք, որը ի վիճակի աղավաղել ամեն ինչ, և կուզենայի ուղղակի կարդալ մի էջ այն ամենից, ինչը այսօր ասենք աչքի է զառնում հազարում իտեղ, բայց միասնականության մեջ երբևէ նայված չէ, մենք մտադիր ենք ինչ-որ տեղ այս ամենը վերածել ձեր առաջարկների հետ միասին, միասնական մի փաստաթղթի և ուղարկել բոլոր այն հնարավոր վայրերը, որտեղ գոյություն ունի դիմադրության օջախներ, դիմադրության զանգված այդ երևույթի, որտեղ մենք գործ ունենք խորը կազմակերպված երևույթի հետ, մենք գործ չունենք դիլետանտների հետ, մենք գործ ունենք բարձրակարգ պրոֆեսիոնալների հետ, մենք գործ ունենք կազմակերպված ուժի հետ, որի հետ միայն կազմակերպված ուժը և ավանդաբար եկող արժեքների համակարգի կրողներն են, որ ի վիճակի են մրցակցության մեջ մտնել։
Ուղղակի որպեսզի ձեզ շատ չձանձրացնեմ, ընդամենը կարդամ, որ ներքին խորը տագնապով մենք հետևում ենք աշխարհում մեկ ընթացող սեռական փոքրամասնությունների քարոշչության լեգիտիմացման եւ այսպես կոչված ընտանիք բոլորի համար համաշխարհային ծրագրի իրականացմանը։ Փաստենք, որ նշված գործընթացները սահմանավորվել են դեռևս 60-ական թվականներին, սակայն համաշխարհային գործոնի վերենացվել ներկայում։ Այսօր մենք ականատեսենք մի ասերական ընտանիքների սովորական ընտանիքների հետ իրավունքներում հավասարեցման, նրանց կողմից երեխաների որդեգրման օրենքի ընդունման հսկայական մի շքերթի, որը ծավալվում է աշխարհով մեկ։ Նշեմ, որ Ֆրանսիայում այժմ միասեռականների բողոքի արդյունքում մցվում է երկրորդ օրենքը պարլամենտ, այսպես կոչված ռեպրոդուկցիայի բացարձակ իրավունքների հաստատման օրենքը։ Ես խնդրեմ ուշադրություն դարձնեք, սա ամենավտանգավոր երևույթներից մեկն է։ Այսինքն, եթե մինչև հիմա գոյություն ունի բիոէթիկայի որոշակի շրջանակ, որը թույլ չի տալիս արհեստական արգանդով երեխա ստանալ, եւ առայժմ սահմանափակված է նրանով, որ սուրոգատային մայրը անհրաժեշտ անգամ արհեստական բեղմնավորման պայմաններում երեխա ստանալու համար, այժմ պահանջը մցվում է վերացնել բոլոր սահմանափակումները, որպիսի անձինք, ովքեր միասեռական ամուսնության մեջ կլինեն եւ չեն կարողանա որդեգրել երեխա, չեն տա, նրանք կարողանան պատվերով ստանալ երեխա։ Իհարկե պատվերի մեջ մտնում է նաեւ Եվգենիկան, այսինքն մարմնի կառուցվածք եւ այլն, այստեղ ընդդիմացողները ուղղակի պնդում են, որ համանման փորձերը հանգեցրել են սակավամիտ երեխաների ծնունդի անգամ բացառիկ գիտնականների սպերմատոզոիդներից, միևնույնն է, կողմնակիցները համարում են, որ այս օրենքը հիմա պետք է մցվի ֆրանսիական պարլամենտ եւ պարլամենտով անցկացվի նախորդ անցկացվող օրենքը սպասարկելու եւ տրված իրավունքները իրականացման փուլ մցնելու համար։ Մեր աչքի առաջ փոխվում են դարերով ձևավորված բարերն ու հասկացությունները։ Ինչ է ճշմարտություն որոնող մարդկային բանականության հանդեպ վերեացվում տոտալ բռնության եւ տանում մոլորության, քանի որ մանիպուլացվում է։ Այսինքն մենք խոսում ենք մանիպուլյացիայի մասին, հասկացությունները, որոնք ունեն տևական ձևավորված, դարերով ձևավորված բովանդակային գերսեղմ համարյա թե սիմվոլի վերածված կարգավիճակ։ Այսինքն ասում են մանկապիղծ, եւ սրա մեջ հասկանալի է, թե մենք ինչ ենք պատկերացնում։ Այն փոխարինվում է, քանի որ բառը չեն գտել, 3 բառերի համադրությամբ՝ մանկանց կողմից հմայվածներ։ Պատկերացնու եք, այդ զավեշտ չի, դա հանցագործություն է արդեն։ Այսինքն մանուկներն են մեղավոր, ոչ թե անձինք, ովքեր չեն կարող նորմալ մարդիկ լինել իմ պատկերացրածով, բայց սա մենք չենք ասում, ամերիկյան հոգեբանների ասոցիացիայի ձևակերպումն է, մանկանց կողմից հմայվածներ։ Ավանդական հոր եւ մուր կարգավիճակը փոխվում է եւ վերեացվում անդեմ համարակալված ծնողների մինչեւ 5 համարով։ Հուսով եմ տեղյակ եք, որ մինչեւ 5 համարով, ասենք ներկայիս նիդերլանդական օրենքով, հանդես են գալիս ծնողներ, երբ որ հարցնում են, թե դրանք որ ծնողներն են վերջին հաշվով, անպարզ վիճակ է։ Այսինքն պատասխանը այսպեսին է, որ 5-ն էլ կարող են լինել տղամարդ։ Ֆրանսիայում հոմոսեքսուալները բողոքում են, որ իրենց անգամ ընտանիքների ներսում իրենք միմյանց դիմում են հայր եւ մայր խոսքերով, պապա մամա խոսքերով, եւ ինչպես բացատրենք այս հանգամանքը, բացատրություն չունի, ես ձեզ ամենայն լրջությամբ եմ դա ասում։ Այսինքն համարները չունեն բացատրություն, կարող են լինել մինչեւ 5 տղամարդիկ։ Երեխաները որպես որդեգրման թիրախ վերենացվում առևտրի առարկաների փաստորեն խթանվում է երեխաների անբարո առևտրի համաշխարհային շուկայի ձևավորում։ Սա անվիճելի ընթացք է։ Այսինքն երեխաների առևտրի համաշխարհային շուկա ձևավորվելու է, որտեղ ձևավորվում են օրենքով սահմանված երեխա որդեգրելու իրավունք ունեցող հոմոսեքսուալ ընտանիքների բազմություն։ Մենք կարող ենք գնալ սրան, թե չէ, որքանով է այդ բարոյական, եւ արդյոք եկել է ժամանակ, որ այսպիսի առևտրի շրջանակ անգամ մուտք գործի մարդկությունը որևէ բացատրություն չունի։
վերանայվում է բիոէթիկան եւ բազմաթիվ արժեքներ կապված ժառանգականության հետ, քանի որ միասեռական ընտանիքների կողմից որդեգրված երեխաների մեջ հատվում է մարդու ինքնությունը պայմանավորող ծագումնաբանության կապը իր նախնիների եւ ազգամշակութային հիմքի հետ։ Երկու անգամ բարձրացված հարց է, առաջին անգամ բարձրացվել է, որ արդյոք միասեռականները ի վիճակի են երեխայի համար հանդիսանալ դաստիարակության այն թիրախը, որը հոգեբանորեն անհրաժեշտ է նորմալ մարդ ձևավորելու համար, հայր եւ մայր, եւ երկրորդը ինչպես պետք է իրեն պատկերացնի, ինչ կապով պետք է կապված լինի կոլբայի մեջ ստացված երեխան որևէ հենքի կամ որևէ արմատի հետ, ինչպես կա արդյոք դրա բացատրություն որպես այդպիսին, չկա։ Փաստորեն հասարակության այն մոդելը, որի արդյունքն է արդի քաղաքակրթությունը, դադարում է գոյություն ունենալուց, քանի որ վերանայվում են նրա առանցքները, ազգերը, դասակարգերը, խավերը ատոմիզացվում են մինչև վերջ։ Սա գործընթացի մի հատվածն է, որը իրականություն է, եթե այստեղ մենք նստածները ուղղակի հարցնենք իրար, թե հիմա ազգային պետությունները ունեն ավելի դիմադրունակ իրավիճակ, թե սրանից 10 տարի առաջ, երեք բոլորս կասենք, որ սրանից 10 տարի առաջ, որովհետև 25 տարի առաջ ավելի դիմադրունակ էին, այսինքն սա ընթացող գործընթաց է եղել, սողացող ռեակցիա է ըստ էության, կասեցնել, բռնել, տեսնել որևէտեղ այն հնարավոր չէ։ Մենք այսօր ուղղակի երբ որ ռետրոսպեկտիվ նայում ենք հետ, տեսնում ենք, որ 20 տարի առաջ մեր երկիրն ավելի դիմադրունակ էր, քան այսօր, երբ որ մենք քննարկում ենք այս օրինագծերը։ Եվ ամենածանրը, որ սրան հաջորդում է ընտանիքի ոչնչացումը, գլխավոր հարվածի տակ դրված է ընտանիքային, ինչի վրա խարսխված է հասարակությունը եւ ցիվիլիզացիան ընդհանրապես։ Այսինքն ինչի է պետք այս ատոմիզացիան եւ ինչ է ցույց տալիս, այսինքն մի հատ չինական փիլիսոփայության ճշգրիտ թակարդ կա, այն հենց այդպես էլ կոչվում է թակարդ, եւ մտնում է աստուհապացույցների մեջ, ասում է, եթե ամեն ինչ աշխարհում գնում է դեպի վերացում, ամեն ինչ մահանում է իր բիոլոգիական ժամացույցը ընդանում է նրա մեջ, ուրեմն կա մի բան, որը հավերժական է եւ դեպի որը ձգտում է այդ ամենը իր ներսում անկախ կամքից։ Հիմա մենք ականատեսնենք փլուզման այն ամենի, ինչը որպես քաղաքակրթական միավորներ պատկերացրել ենք, ուրեմն պետք է ենթադրել, որ այս ամենը թողնելով բարձյալին հանգիստ, ուրեմն կա մի ինչ-որ կառույց, որը համոզված է, որ ինքը չի քանդվելու, կա ուրեմն ինչ-որ մեկը, որի շահերին դա համապատասխանում է, որովհետև խոսել են բանի մասին, որ երեխաները չեն չունեն այն ապագան, ինչը պատկերացնելի է որպես դրական ընթացք, որ ընտանիքները պետք է քայքայվեն, ազգերի դիմադրունակությունը պետք է իջնի, որ հասարակությունը որպես այդպեսին պետք է կորցնի իր դիմագիրը եւ պետք է ունենան տեկտոնիկ փոփոխություններ, ու մենք խոսենք նոր հասարակությունից, միջալից այդ մասն էլ հենց խոսում են, որ այն ժամանակ, երբ որ ընտանիքը վերջնականապես կվերանա, մենք կխոսենք նոր հասարակությունից, որովհետեւ ընտանիքը արդեն մաշվել է այնքան, որ ավելի լավ է այն ցած սահի պատմության թատերը բեմից։ Այսինքն կա թիրախ, կա գործընթացի իրականացում քայլ առ քայլ, եւ այս առումով մենք գտնում ենք, որ իսկապես քայլերի մասին խոսելիս, ես կխոսեմ երևի վերջում նաեւ ուրիշ քայլերի մասին, լավ, հիմա ասեմ, որ ձեր զալան չտանեմ, մենք մտադրենք նաեւ դիմել մեր, եւ ձեր օգնությունն ենք հայցում այս հարցում, դիմել մեր հնարավոր կապերի միջոցով պարլամենտական խնդիր առաջադրելու սահմանադրական դատարանին բոլոր այն հատվածները, որոնք իրենց մեջ ներառում են վտանգ, թող մեկնաբանեն եւ մեկնաբանությամբ շտկեն թույլ տված անթույլատրելի սխալները, որովհետեւ նրանք կարող են շատ ծանր հետևանքների բերել։ Ամեն դեպքում պետք է մենք գնանք այն քայլերին, որոնք այս պահին կարող են կասեցնել իրավիճակը, եթե ոչ հետ բերել, ամենայն դեպս կասեցնել իրավիճակը։ Ես այսքանով ավարտում եմ եւ հաջորդ ելույթի համար ես խոսքը տալիս եմ համեցեք եթե հայր Երեմյանին խնդրենք, ես էլ անձամբ, եթե կարելի է պարոն Աստյանին տանք խոսք, համեցեք, որտեղ մեր ավանդույթով միշտ գիտեք հայրաքելական Սուրբ Եկեղեցու ներկայացնում։ Հետո դա իրավիճակը իսկապես ամբողջական պատերազմ, մենք ասացականներն ովքեր իրենց գրողներն համար
Չեմ գիտեք, Նորվեգիա գնացած մի ռուս կնոջ երկու երեխան մի ամսում օտարել են Իրանից։ Նորվեգիայում մի ամսում այդ յուվենալ
իրավունքի ներկայացնել ձերքերը լվալու համար, ձերքերը լվալ, դա ռուս մայրը ստիպել է, որ ձերքերը լվան սեղանին նստելուց առաջ, երկու երեխային տարբեր ժամանակներում տարել են։ Հաղոքսրտի ֆինալին ենք էլի մասնակցում։ Հաղոքսրտի։ Այս ինչ չէ Ուրակ է, մենք մեր թերություններ ունենք անկասկած, բայց ես ներքին համոզմունք ունեմ, որ… Հորոմ ուժեմ։ Ես ներքին համոզմունք ունեմ, որ հասարակությունը չի կարող չարձագանքել։ Այժմ, եթե ավարտեցիք, շնորհակալ եմ, համեցեք, ես ուզում եմ հայր Երեմիային փոխանցեմ խոսքը, հաշվի առնելով այն ողջ պատասխանատվությունը, որը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա է ընկած։ Համեցեք։ Մինչև սիրելի ներկաներ, բուն նյութին կանցնեի, նախապես իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախաձեռնող խմբին, որովհետև կարևոր աշխատանք է իրապես այսօր արվում, մեր հասարակության առաջ մեծ մարտահրավեր է նետված, և մենք յուրաքանչյուրս, որ հասարակության մասնիկն ենք, պիտի պարտավոր լինենք հանձն առնելու այս մարտահրավերը մեր վրա և պայքարելու այս հարցի լուծման համար։ Այս խնդիրը, որը այսօր արդեն մեծապես հարց է դարձել մեր հասարակության առաջ, պիտի նշեմ, որ այսօրվա պատմություն չէ, սա պատմության ընթացքն է, դարերի ընթացքում, երբ մարդկության քաղաքակրթությունը ձևավորվեց, այդ օրվանից արդեն հանդիպում ենք նման դեպքերի, և ցավալի է, որ դարեր շարունակ այդ երևույթը սերմանվելով մեր հասարակության մեջ հասավ այսօր, և դա արդեն օրենքի պիտի վերածվի։ Ամբողջ խնդիրը եկեղեցու կողմից և ամբողջ մտահոգությունը եկեղեցու այս խնդրի օրինականացման հարցն է։ Եթե կա միասեռականություն և եթե կա եկեղեցու կողմից աստվածաշունչ, որը բարոյականության թելադրանքն է և բարոյականության նորմն է աստվածաշունչը, որտեղից վերցվում և հասարակությանը բարոյական քարոշչություն է արվում, այսօր եկեղեցին պարտավոր է, և իմ ներկայությունն արդեն իսկ խոսում է այդ պարտավորության մասին, որ մենք ներկա ենք այստեղ, և եկեղեցին միանշանակորեն համաձայն չէ այդ միասեռականության խնդրի հետ։ Ես բարձրաձայնում եմ, որովհետև երբեք չենք կարող աջակիցը լինել այս օրենքի ընդունման այս հարցով, միայն այս խնդրի հարցով, միասեռականության հարցով, որովհետև եկեղեցին ինքը ունի աստվածաշնչյան հայտնություն, և այս հայտնության մեջ հստակ կերպով ես կուզեմ ընթերցել, եթե թույլ կտաք, որ ղեվտացիներին, ոչ չեմ ընթարցակվի շատ, սակայն ղեվտացիներին, որ հստակ օրինակ է տալիս մեզ աստվածաշունչը, որ տեսեք և լսեք, որ այլ մարդու հետ չպարկես, ինչպես պարկում ես կնոջ հետ, որովհետև այդ պղծություն է։ Եվ եթե այսօր մի բան կա, որ աստվածաշունչը մեզ թելադրում է, և դա պղծություն է համարում, ապա մենք պարտավոր պիտի լինենք աստվածաշնչյան այս բնաբանը վերցնելով, մեզ համար կյանքի ինչ-որ ուղի ընտրենք և կյանքի կոչենք դա, եթե կան նման օրինակներ, հետևաբար միանշանակորեն պիտի մերժվի սա։ Եվ սա պիտի արվի համատեղ եկեղեցու հետ, համատեղ մեր ամբողջ հասարակական կառույցներ կլինեն, մեր ՄԻՊ-ը կլինի,
Եվ այլ կարոստներ, որոնք նման խնդիրներ կառաջադրեն։ Եկեղեցու տեսակետը միանշանակ դա է, որ պիտի մերժվի և այս օրինագծի նախագծից պիտի դուրս հանվի նման հարցերի առաջադրումը։ Ես թեև այսքան կարճ ընթացքում խնդրե, եթե առիթ կլինել լրացումներ, կիսվելու առիթ կունենանք անպայմանը։ Ես Հայ Կաթողիկ եկեղեցի եմ ներկայացնում, բայց նույն բանը պիտի ասեմ, որովհետև եկեղեցին միշտ պիտի լինի դեմ միասեռականությանը, այն ինչ որ հայ Սուրբը ասել է խեղդացիներից, նույնպես Սուրբ Պողոս Առաքյալը շեշտում է հռոմեացիներին ուղված նամակի մեջ, առաջին գլխի մեջ, որ նրանք տողնելով բնական կարիքները կանանց հետ արուները արուների նկատմամբ գրկվեցին, այսինքն ակրկով, և սա մեկ ընդմիշ Սուրբ գիրկը բացարձակապես մերժում է, և եկեղեցին երբեք չի կարող հակարակ լինել Սուրբ գրքին, հստակ կարող եք իմանալ, որ եկեղեցին երբեք չի կարող ընդունել այդպիսի բան, և մենք միշտ իրար ձեռք բռնած պետք է աշխատենք, որպեսզի պահպանենք թե Աստուծո օրենքը, Աստուծո ստեղծած օրենքը, բնական կանոն, և նաև հասարակության մեջ ամենակարևոր բջիջը, որ է ընտանիքը, այն ինչ որ դուք ասացիք։ Ուրեմն, սրա մեջ հստակ, կարծեմ, թե ոչ մեկը կարող է այստեղ ինչ-որ բան կասկածի, որ թե առաքելական, թե կաթոլիկ եկեղեցի, վստահ եմ, ուղղափառ եկեղեցի, նույն դիրքորոշում ունի։ Այսպես ասենք էլի, երևի թե այդտեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը այդ Սոդոմ ու Գոմոր քաղաքների ոչնչացումը, որովհետև ոչ թե այդտեղ, տեսեք, շատ հետաքրքիր է իմ համար անձամ, որպես կրոնագետի, որ այնտեղ չոչնչացվեցին միայն հոմոսեքսուալները, ոչնչացվեցին բոլոր նրանք, ովքեր սատարում էին նրանց այդ պիղծ ընթացքին, և ոչնչացվեցին բոլոր նրանք, ովքեր անտարբեր էին անգամ։ Այդ քաղաքները բոլորը հոմոսեքսուալ չէին, բայց այսպիսին է այդ արատի բում բովանդակությունը, Նապոլեոնը մի շատ ճշգրիտ ձևակերպում ունի էլի, այդ նասմա ամեն անգամ դա հանգեցնում է նոր Բաբելոնի կործանման, այսինքն դա շատ հեռուն գնացող միտք էլի, երբ որ նայում ենք ասենք հունական իրավիճակ, հոմոսեքսուալներ չկան այնտեղ, ես լուրջ եմ ասում ձեզ, դրանք բիսեքսուալներ են ամենաքիչը, բայց միևնույն է, այդ ծովածավալ մշակույթը խորտակվեց, երբ որ դրանք հասան մաքսիմալ զարգացման հասարակության ներսում։ Հռոմեական իրավիճակ, բացառիկ կոշտ բարոյականության մարդիկ, և այս բացառիկ կոշտ բարոյականության մարդիկ թույլ տվեցին, որ մուտք գործի հոմոսեքսուալին, չի եղել մահապատիժը եղել Հռոմում դրա համար, մուտք գործեց, ու Հռոմի դարպասների մոտ 410 թվին եկավ կանգնեց Ալյարիխը, որը չէր կարող գրավել Հռոմը։ Նա շատ հետաքրքիր մի բան անում, 300 անմորուք մարդու գոթերից իր զորքից ուղարկում է Հռոմ, ասելով որ գնացեք, պատրիկները հոմոսեքսուալ սիրո կարիք ունեն, կմտնեք Հռոմ, կկապվեք նրանց հետ, և այսինչ օրը գիշերով կկոտորեք դարպասներից մեկի պահապաններին, կոնկրետ այսինչ դարպասի, և ես կմտնեմ ներս։ Ինքը բանակը հավաքում գնում է, սրանք մտնում են ամեն ինչ իրականացվում է բիլիարդի կոմբինացիայի նման, և խորտակվում է Հռոմը այն աներևակայելի հզորության իմպերիան, որը Բրունսկի մեջ պահում էր միջերկրական ծովը որպես ներքին լիճ, կործանվեց ու գնաց։ Հիմա էսենցիալ է, որ ասում են, պետք է կարողանան ապացուցել, այ որտեղ է եղել, որ այդ անձի համակարգի կիրառումը հանգեցրել է ցիվիլիզացիոն վերելքի, ցույց տվեք դա։ Ամենտեղ եղել է նոր Բաբելոնի կործանում, ամենտեղ, չկա այդպիսի բան, որ նա բերել է զարգացման, այդպիսի բան ուղղակի գոյություն ունենալ չի կարող։ Մեզ օրինակ են բերում աֆրիկյան ցեղեր, հիմա եթե կարդանք, ես այնքան բան հայտնաբերեցի ես ընթացքում, որ չգիտեի, որ երևի պետք էլ չէր, որ իմանայի, որ այդ պղծության աստիճանը առանձին դեպքերում հասելա դրան, բայց այդ սա կարդալուց գոհ եմ մենակ մի բանից, որ ուզում եմ իմանամ, այդ ցեղերը իրանց առաջընթացի մեջ ուր են հասել, մաքսիմումը կրճատվել են, մնացել են իրանց տեղում։ Այժմ ես ուզում եմ, որ մենք անցնենք հաջորդ ելույթներին, և պարոն Խաչիկ Ստամբոլցյան, հիմա այս ամբողջական բանով ասենք ներկայացնեմ Մխիթարիչ
հասարակական կազմակերպության նախագահ Խաչիկ Սամբոսյանի, համեցեք։ Առաջարկեի արգեինք Դոմինիկ անձնասպանի հիշատակը, որ իր մահով այսօր աշխարհի աչքի մեջ մտավ, որ այս ընդունած օրենքը աշխարհի կործանման համար է, ինքը իր անձը զոհեց, մենք այդ արունը պետք է օգտվենք այդ արունից, այդ արունը ինքը թափեց, որպեսզի մենք այսօր դեմ գնանք այդ օրենքի։ Այստեղ ամենակարևորը ես ասեմ ձեզ, մեզ պետք չի ոչ պատմություն, ոչ պատմական բաներ, ես երկու փաստ եմ ուզում կարդալ։ Այսօր բանը բանից անցել է, ջուրը եկել, ջրաղաց տարել, մենք չախ-չախ ենք մանգալի։ Կարդալ, թերթից, մանկական զբոսայգու դիմաց գտնվող Զաքարյան 6 հասեի բնակիչները սպարտավորում են բողոքի ակցիա կազմակերպել մեր դժգոհությունները իրագործել քաղաքապետ Արուն Մարգարյանին։ Իսկ մինչ այդ ստորագրահավաք ենք անցկացնում, որպեսզի ներկայացնենք քաղաքապետին, ցավալին այն է, որ տրանս ֆիստիզները շրջանում բոլոր երիտասարդները 17-ից 30 տարեկան ամեն առավոտ այգու պահպանակներ ու շպրիցների արահետ է գոյանում մինչև հավաքարարների մաքրելը։ Մենք բոլորս գիտենք քաղաքապետարանի առջև այդ մանկական այգին մարմնավաճառների, ոչ թե միասեռականը, այլ միասեռական մարմնավաճառ, իսկ մարմնավաճառություն քրեական օրենսգրքով այսօր դատապարտել է անկախ իրենց սեռային պատկանելությունից։ Ուր է նայում մեր իշխանությունը, ուր է նայում այս օրենքի մասին, որ ասում մենք մտնենք սահմանադրական, ես դեմ եմ, այս օրենքը չպիտի անցնի։ Ես մտել եմ ազգային ժողով, հանդիպել եմ որոշակի պատգամավորներին, որոշակի թերախոսով եմ խոսել, ես պահանջել եմ սա նախքան պարլամենտում քննարկվելը, դրվի հանրային քննարկման։ Ես առաջարկել եմ բոլոր հասարակական կազմակերպությունը, ազգային երևելի անձին կանչեն և այնտեղ որոշենք սա արժանի է, որ մենք քննարկենք այս միասեռականության հարցը, թե չէ։ Եվ այս օրենքի մեջ գրած է, որտեղ չի գործում հայկական, ասենք օրենսգրական դաշտը, միջազգային օրենսքը, այստեղ ընդհակառակ, որտեղ չի գործում մարդկայինը, պիտի գործի աստվածայինը, աստվածաշնչայինը։ Հռոմեացու թղթից, ինչպես մեր հայրերը ասացին, այնտեղ մի հետաքրքիր ավարտ կա, ասում է, իրենց մարմնի վայելածի հատուցումը իրենց մարմնի մեջ ընդունեցին, սպիտ է այսօր հատուցումը, դա այդ մարգարեություն է, իսկ այդ գլխի վերջին նախադասությունը այսպես է, բոլոր նրանք, որոնք այդպիսի բաներ են գործում, ոչ միայն նրանք են մահվան արժանի, այլ նրանք, որոնք հավանություն են տալիս, այսինքն որ այսօր լուր ես մնում, դու մասնակից ես մեղքին, եթե մեղքը չես անդիմ, մասնակից ես, Աստված ասում է, դու էլ պիտի մեռնես, այդ ճիշտ է Սոթոմ Գոմորի, ինչպես խոսեց մեր հարգարժան աստվածաբանը։ Հիմա մի ուրիշ բան, ասեմ սա երբ է սկսվել, շարժման մեջ ներդրված էին լրտես գործիչներ, ես դա բացարձակ գիտեմ, թե շարժման մեջ եմ եղել, առաջի կեղտոտ գործը կատարվեց, երբ որ ես անձնագիրը առանց քննարկման, սա տպեց ԼՏՊ-ն, ես անուն ազգանուն չեմ ասում, արժանի չի, և անձնագրից հանեց ազգությունը և հայրանունը, ամբողջ ազգին սարքեց ապօրինի ծնունդ։ Երբ որ այս մասին վեճ գնաց գերագույն խորհրդում, հայաշեի վարշանիստում, ծաղրեցին մեզ, այսօր կռիվ գալմաղալով այստեղ գրում են, այս մեր ազգանունի վերը թույլ են տալի միայն հայրենում հայրանունը գրել, ազգություն բառել չկա, անգլերենում չէ, հետո այստեղ կար պերսոնալնի նոմեր, մենք չենք էլ հասկանում ինչ է, այսինքն սա նախատեսված էր հաշմարման, չիպավորման համարի թիվը։ Իսկ այսօր ավելի սարսափելին ձեզ մի ուրիշ բան կարդամ, ուրեմն Հոլանդիայում կա մանկապիղսների կուսակցություն, ընդ որում ասեմ ձեզ, այսօր լատինական տերմինները մեղմացնում են, այսօր ասենք փոխանակ ասենք կանացի, ասում են սեքսուալ, իսկ եթե ուզում են մի կեղտոտ բան ասում են միասեռական, չէ, դա շատ գեշ անվանում ունի և օտարալեզունիով, ինչ է գրում այդ կուսակցության նախագահան, մենք հասարակության կապացուցենք, որ սեքսը տարիք չի ճանաչում, մենք օրինական ճանապարհով կհասնենք այն բանին, որ սեռական գործողություններ կատարվեն ցանկացած տարիքի երեխայի հետ, սկսած նորածինից, մենք վերացնենք բոլոր տաբուները, արգելքները, ամեն ինչ սկսվում է դրանից, սկսվում շոկ, սկանդալ, բոլոր սարսափի մեջ են, իսկ կես տարի հետո դա դառնում է ոչ սկանդալ, վերիշեն, թե ինչպես սկսվեց գեյ շարժումը։
Кез дар арач гейри ашхатанкиц ватарумен серракан воч авантакан коношван хамар. Искима хасаракутюн паджуменданц овкер кангнен ашчанапари. Мия серракан амусутюн вортегрутюн иравун хайл гортантас соцк скизне. Манкапихснеле кеперкен серракан ам баварарватюниц хивант айс ашхаре. Тас тарианц менк хаснен хахтанаки. Са хайтареле Мия Сераканы, Оринакан, Грансват, Кусакчан, Нахага. Ануна, Асен. Че? Голландия. Так, Кусакчан, Вора, Пакетин, Сарта, Сутен, Дерано. Ти. Терта, Истерта. Идете, де факто. Че? Это Мия Серакану, Тян, Дем, вот вас, мече бервац. Мече бервац, Тинч, Сарса, Пелибана спас. Че, ушат, че, сахалвумек, сахалвумек, мек, глух не сабази, меч, мессенов, банченка. Има тесе кинче марачарку. Однак, эсор капа, ес арачарку, вот, эсор, эс жогове, ми хайтарару тьям, ми нахагцов, дими тарон маркарярин, амоте, хахахапетарани арчев, дукуне хахахаим, востиканчун. Асенса, иншне, ес порцелем, этех мичаматен. Востикан, кангнас, нас, пашпан, сен парон стамбоцен, ес кеш чем карапашпан, гнайте, ду, иран капнес, ес кеш катане. Асигистатур востикан пахумет мя серакан мармна вачарри. Измен касмен оренкем, ту инч оренк. Гиде кинч, эсор ес асен кез, ес хамадзайнем эсор. Етес ес оренкем этни, кахакацекан патерас ситтагамар табари мернем, канте харурамяк нерев асенк эт мя серакан итак апрел гоюцюн унена. Эсор ес оренке чпити мэнк дэнэн кэннаркман, эс оренке пти мэнк мэрженк. Ев амутэла кэннаркэн, инч кэннаркэн. Эс орек не измеке, вор артгос нахарарчунун тунеле, мешакуйте азатун миасараканери, вори так сторагреле, скена целе артгос нахарарчун. Кривем тве болориет, ирен чем патас хану. Инче нештакун, мешакуйтайн ев бришкакан азатутун миасараканери. Инске нерек тагамарткан гинекологиакан кабинет баце. Те тулта насенгедианс айландакутунер фильмеру геарстакан некарнер некарнер месусадрен. Эс тхти так сторагреле хаястани артгос нахарарчан маки неркатуче. Нахин комсомолик хартугаре. Ес мек тари ханраи хортуб ерорт тари не хартен дрел эс торагручан хед канчман хамар ерек тари е ханраи хорта нишчану. Верч вергер карвинесто шапатор дисталинелу. Шапатор жаматасиркусин ханраи хорти карони варсу банум петкете гуна. Иск эстех ин хамар ан хасканале ес вепор хосети ар падгамаурнет. Болори миа беран, каруге манурасет, наира зохра бианасет. Са Европаис мес парта дурмен. Е парта дурмен ми мете ки Европа. Јете еш ана паро биди Европа матнек. Ми вор Европа нек мад. Вори сор исламануме. Вори сор дарцлен. Есор вор артен. Есор ерек имасак Лондонум. Зивори брне, мортеле ин, кангнеле ин кохке, востикане неканет. Мусулманере. Ја вирак харцак вецин востикане врасикен. Ес Европа нек узум матнек. Аспаса Чинчимеч, Гербацер, Верчин, Орерин, Линелео, Хокуарефтур. Эскалонацумев, Колбай меч, Ачесац, Ереханере, Дивайн, Цакумунен. Вот это Аспас, Амен, Ерехай Амар, Инка, Хокхеталис. Искшинахате Свати Амар, Долин, Зезоринак, Вочхаре, Воре, Калонейнаре. Верчин, Дарсар, Кацай, Кацитово, Воре, Вочхаре, Хатканишер, Банакичкар меч. Эсор, Менг, Дивахарнери, Серут, Пити Артадренг. Нахапатрастенг, Неримутке, Байц Асендзис. Менг ете водке кангнек, эсор паркасто, паркасто вор. Мер азгимеш деркан, бан, ев менг унен аракелакан сурп кегегеци вор. Дарерин таскум, ир невирвадутюн баруяканин, цуйцетве, аварайи чакатамартов, патерасмакан болор арашнерин. Ев эсор пасторен, менг екегецу шурш пити мя банвен. Ев ми банел пити асен, болор хар анун екегецинере, далини аветаран чакан, хокегалстакар, дранс болори глухе дрсуме. Дерси болор, богохага екегецинере энтунеле миасеракан амусцюн, екегецу вамустасмен, аветарару вамустасмен, чиште дер Хаястани богохаганери меш чика, вага гпарта дрен, вортев нанг финансакан кахватуцюнен дерзит. Сирели богохаган куйру ехпарне, эсор жаманакне верадарнак дзер мар екегецу цоце. Хражарвек дерси дзер нютакан барик зерит, ев пат патрасвен, кез баруакан, хокевор мец патерасмин, са аварайре. Эс аварайрун пити хахтэнг. Ев унэнк ми тэсилк, вор пити хахтэнг. Хингерор дари ми верацит чекнавор, ерусагум чекнумэр.
на ебор кахе дену жогум хайре чимастаксин инк ми намаков димец хай екегецун ев асец урах ен вор чен тунзик есэл чем энтунум ев маркареяцав айт гэрутян меч эт масин марру ашхатутюнэрум шат хетакхи асме дук минчев ашхари верч пити пахек аракелакан айс макур хаватке ев верчин орере эс макур аракелакан вартапетюн хаястанис пити тараси амбогч ашхару эсор мек пити дарнак айн оазисе норис айн оазисе Мен пити ашхарим парта дрен. Эс оренк ете мен тулт везинг парламентум кнарвец мен ел питани чен капрелу. Сач пити кнарви. Сайм. Шнайкален керити амар. Ова ке. Јерку хос кузене јасел кафац. Ми ангаман кет вор ми гуце мен глав часинг. Кам парун Стамбулсиан глав час. Катав хос ке чиве абем. Самана дракан датаран диме лес оренки арцов. Хос ке верабелма ен оренк нери. Воронцум сран сатарох нахапатрастох кетере артен анскацвац ен воре менк чен карог воч касецнел воч парламентакан кнаркман днел мир мия кнараворуцуне мнацел е Самарадрака татаете каруни, Эс амене петке станал ворпес меки евандмиш тарвас мекна банутсунер ворписи хенара ворутсунч танк цавал велу айн инчиц эскан хосетинг. Ес уваки нешем мек хангаманкел вор хима елуйтунет солнейн хима зайнет алуем кайни хакопианин иск хето патрастви Эдуард Поладова хамецек баре похумнеч хасакан казмакепчан нахага кайни хакопиан пантем. Ես շատ կարճ ուզում եմ անդրադառնալ գենդերի սահմանմանը, որովհետև տարիներ շարունակ դրանով զբաղվել եմ և հիմա ինձ շատ վատ եմ նսկում, որովհետև մեկ անգամ ևս հասկացա, երբ նպատակը ազնիվ չի, ցանկացած ծրագիր կարող են բերել հանգեցնել քեզ համար անսպասելի մի հանգրվանի այն ինչին մենք հասանք։ Ընդհանրապես գենդերը դա երկու տարբեր սերերի իրավահավասարությունն է կամ այսինքն նույն այդ գենդերի քաղաքականությունը, եթե մենք ունենք լավ նպատակ, ազնիվ նպատակ, եթե աշխարհը ունի այդ նպատակը, կարող էր օգտագործվել ի նպաստ հասարակության զարգացման, ինչպես անել, որ տարբեր ոլորտներում ճիշտ բաշխում լինի գենդերը, այսինքն օրինակ կրթության բնագավառում մեծ մասը կանայքին, այստեղ արդեն գենդերային անհավասարությունը ի վնաս հասարակության, կամ քաղաքականության մեջ կանայք շատ քիչ են, որը նույնպես կարելի, բայց ես հիմա տեսնում եմ, որ կար մեկ այլ թաքնված նպատակ այդ ամեն ինչի ներքո և նույն այդ գենդերի քաղաքականությունը, որը շատ անվնաս էր թվում այն ժամանակ, նպաստում է այժմ այս շատ վտանգավոր քաղաքականությանը։ Դրա համար խնդիրը և մի ուրիշ բանի էի ուզում անդրադառնալ, երբ լեզվի մասին խոս գնաց, գուցե մենք այդ տերմինները, որոնք չեն եղել մեր լեզվամտածողության մեջ, գուցե մենք չթարգմանենք, և թող հայոց լեզուն չունենա այդ բառերը, օրինակ հոմոսեքսուալ, թողենք հոմոսեքսուալ, այսինքն թող մեր լեզուն չհարստանա այն եզրույթներով, որոնք մենք մինչև այսօր չենք ունեցել։ Սա քննարկման իհարկե հարց է, բայց թողենք այդ օտար, հա, Եվ թող մնա պեդոֆիլ, թող անգամ, եթե մանկապիղծ գրաբարում չի եղել այդ բառը, ես չգիտեմ։ Չէ, պեդոֆիլը անգամ եթե փոխվես, մենք թույլ չտանք, որ փոխվի, որովհետև դա բովանդակությունը կորչում է։ Ակնհայտ բովանդակություն են վերում մտցնում մեջ։ Այսինքն ճիշտ է, այդ օտար բառերը մենք հենց թողնենք իրենց այդ օտար Ես շնորհակալեմ, ես մի հանգամանքի մոռացա անդրադառնամ, պարոն Սամուցյան, մենք դիմել ենք քաղաքապետին, մեր նախորդ հավաքի արդյունքում մենք դիմել ենք քաղաքապետին, նա ներկայացուցիչ պետք է ուղարկի խոսալու համար և արդյունքների մասին մենք էլի տեղյակ կպահենք, կապված այդ արչևի այգու հետ, որովհետև այնտեղ այսպիսի վիճակ էլի, եթե հաջորդ օրը պետք է մանկական միջոցառում անցկացվի, ուրեմն պետք է առավոտյան դեռևս լույսը չբացված հավաքարարների բազմություն բերվի, մակրոխ տեխնիկա և այլն, որպեսզի կարողանան երեխաների միջոցառում անցկացնեն այդտեղ։ Այժմ ելույթի համար խնդրում եմ մոտիկա Հայաստանի Հանրապետության և Արցախի հույների հասարակական կազմակերպության ղեկավար Էդուարդ Պոլադով։ Дело в том, что я не знал, что готовится такой закон, но когда увидел, что творится в Европе, я сел, взял ручку и стал писать нашему парламенту,
хоть он и нелегитимный, но вынужденно стал писать, чтобы у нас такого не повторилось. И позавчера случайно узнал, что, оказывается, давным-давно у нас готов документ в Армении, законопроект, который должен вроде бы пройти. И когда Вартан сказал, что сегодня будет это круглый стол, я уже, в принципе, был готов. Сегодня я услышал здесь, за этим круглым столом, все то, что у меня было написано 2 недели назад. Я могу прочитать сейчас. Когда человеку плохо, он обращается к Богу. И я в первую очередь взял и Старый Завет, и Новый Завет. И что я прочитал? И сотворил Бог человека по образу своему и подобию. И благословил Бог Ноя и сыновей его. Все здесь потомки Ноя сидят. И сказал Бог: вопль содомский и гоморский, велик он, и грех их тяжел на всех. И просил Господь, и бросил Господь на Содом и Гоморру дождем серу и огонь. Мег морану мег ворец Содома артинск свела. Нуйна вор норец картумес, асен ленумаэль вор настац у картумес. У аминанка ми бан сенс зогахерутюнес, ануму тесмес вор нуйна комота катарвун. Хамаря. Дальше. Не оскверняй себя ничем этим. Мы прекрасно знаем, это мерзость. Не клевитам, это вот нордукас этик. Не ложись с мужчинами, с мужчиной как женщины, это мерзость. Я в карамха канарким горелем, хамаря болор банере горелем. Цитировать Божий закон можно бесконечно и так далее и тому подобное. В принципе, все там написано о моральных правах любого нормального христианина. И нечего другого сочинять. Я не знаю, вот уже окончание буквально в парламенту я писал, я не знаю, чьей инициативой является законопроект о защите меньшинств, в котором есть пункты по защите сексуальных меньшинств. Но одно точно знаю, человек, озабоченный проблемой защиты пидорастов, как Карина Хакопян говорит, вещи надо называть своими именами, чтобы народ знал, кто это такие. Это геи, голубые, прекрасный цвет испортили, уже боишься рубашку одевать. От армянской общественности получить достойный отбор. Да, и кстати, эти люди, если мы узнаем, кто занят вплотную этим законом, поверьте мне, мы живем в Армении, кто чем занимается, тот эту кличку и получит. Лефиксаму, леди Хакоп, Шиновенчананчум, Хасканумек, Харцедранума, вот этот Марткас Мекпити Нахьеварач и Манак, Овкерен, Бадрастогнереев. Ամբողջ ազգին ցույցնանք, ազգության ցույցնանք, ես են ձեր հերոսները, որ թաքուն պատրաստում են Հայաստանի կործանումը, որ մարդկանց հետ գործ ունենա, տղամարդկանց հետ գործ ունենա, մենք չգիտենք, այդ օձը ով է, կիմանամ կջարդեմ, ես հին դաշնակցական եմ, ճիշտ է, հիմա հերացրել են անկուսակցական եմ, կվերացնեմ, պատկերացրեք, դա թշնամի է, թշնամուց բետար է. Потом, что говорит Библия? Второзаконие, 23 глава, статья 2. Сын блудницы не может войти в общество Господне, и десятое поколение его не может войти в общество Господне. Армяне всегда гордились своей моралью, что отличало их от других наций. Так кто такой этот сын блудницы? Нерогутюн, стегал пятихарцник, хаэрен, ова из бозитаген, нерогкальник. Это артен... Цанкацат март, хачик лини, хаватацал, вартан лини, овузма лини, иран тагамарткант, миджавайрум, эт марткант, сенцер анванунен. Любой хаин, любой тагамартун, именно касы, эт хоскеров касы. Дальше. Кто такой этот пидор, умудрившись это, я пишу парламенту, умудрившись представить на рассмотрение парламента законопроект, такого типа законопроект. Так, таких людей по Библии побивали камнями. Чисто? Исламу мечей, химака. Если освоим, гика такарановым освоим. Побивали камнями. Примерно такое же мы увидели недавно в Грузии, где священники вместе с паствой защитили ущемленные права православного большинства. Кто защитит нас? Большинство. Мы сами. Парламент не защитит, у нас его нет. Президент не защитит, у нас его нет.
премьер-министр не защитит, он подставной, и все чиновники, о которых вы говорили, как вы только что сказали, Баннери, бюрократы. Да, но, к сожалению, наши депутаты, наши бюрократы не знают, что у них есть 10 тысяч знаний. Они, я поэтому, когда что-то пишу, я пишу без интеллекта и кругозора. Бюрократы без интеллекта и кругозора. Так, так если нам с такими ценностями, предлагают такие ценности, с такими ценностями вступить в Европейский Союз, я извиняюсь, он нам не нужен просто. Только что, у меня то же самое написано, только что кто-то сказал, по-моему, Стамбульчан сказал, что такая Европа нам не нужна, если там завтра будут проживать мусульмане. Где мы... Вот я парламенту пишу это. Не нужна нам такая педерастическая Европа, которая пытается превратить дом Торгома в дом Вавилонской блудницы, который сегодня является Европейский Союз. Так что о каких ценностях говорить? У меня есть сегодня навсего есть ценности. Это мои друзья, мои родные и близкие. Да, со многими из них я вот здесь в Фейсбуке общаюсь. Многие из них товарищи, как фронтовые, так и такие товарищи. Так что я извиняюсь, если надо будет взять меч и пойти, я хуже натворю, чем в Грузии. В Грузии немного это самое. Поверьте мне, я не шучу. Я это уже залезли ко мне, в дом залезли. Так что это, не ждите, это потом будет плохо. Тем более у нас нет руководства сегодня. Ես գիտեմ, խաչիկ, որ միշտ էլ ինձ հետս եկել։ Շնորհակալություն, ես… Ներող կնեք, եթե ես լիշնի վեշի գավարել, ու ես, պամոյմ մի նիչվո լիշնի ունի սկազավ։ Նորմալ է, ես… Ես ուզում եմ հիշեսնեմ ես Սիվանել, եթե չեմ սխալվում Մահատմա Գանդիի խոսքնա, ասմա, լավ մարդը ուզում է, որ իր տան դուռը միշտ բաց լինի, պատուհաններն էլ հետը։ Ինքը բոլոր հյուրերին, ովքեր կգան ու կբախեն իր դուռը, ինքը ուզում է ընդունացնել, բայց չկա տանտեր, որը ուզենա, որ մտնեն տուն ու գցեն իրան ոտքերի տակ։ Այդպիսի բան չկա աշխարհում։ Եթե սա մեր տունն է, մենք ոչ մեկին չենք կարող թույլ տալ, թող գան, թող հյուրասիրվեն, թող մտնեն, թող վերցնեն մեր մշակութային ժառանգությունից այն ինչը, որ ուզում են, թող տանեն տարփողեն աշխարհով մեկ, թող բազմացնեն այդ ինչը, որ արժեքներ կա, բայց եթե մտնում են մեր տուն ու մեզ պետք է գցեն ոտքերի տակ, մենք չենք ուզում մեր տանը ընդգծենք այդ ոտքերի տակ։ Այժմ ելույթի համար խոսքը տրվում է Գևորգ Ազիջյանին, խնդրեմ։ Շնորհակալ եմ, օքեյ, եսի մի բան ասեմ, որ այնոր ասում են, որ են, եթե կարելի է, հա։
Հայ հոմոսեքսուալների կազմակերպություն, ցավոք սրտի է, դա ցավով եմ ասում։ Բայց ուղղակի ուզում եմ ասեմ, որ այնտեղ այսպիսի մի հանգամանք էլ կա, էլ է Դոմինիկ Վեներից, որ մենք խոսեցինք, այդ մարդը այսպիսի օսյաթ է թողել, որ ես ինքնասպան եմ ելնում, որպեսզի նարկոզից դուրս բերեմ ֆրանսիական ազգի գիտակցությունը, որովհետև միայն նարկոզի պայմաններում է, որ հնարավոր է թույլ տալ, որ այդպիսի օրենքներ անցնեն, այդպիսի օրենքներ քվեարկվեն, և բարձրացնեն խնդիր ռեպրոդուկցիայի լիարժեք իրականացում, որը բարձ բուն իմաստով ների թակավորության ճանապարհ է այս տեսակետից։ Չէ, մենք նաև դիմումի խնդիր ունենք, ես ասեցի, մենք այդ դիմումը կձևակերպենք, և եթե հնարավոր է ասենք կքննարկենք ձեր հետ նախքան դիմումի բաց նամակի ավելի ճիշտ սփռումը, բայց այնուամենայնիվ մենք գտնում ենք, որ մենք պետք է օրորոցում սա կասեցրած լինենք, մենք թույլ ենք տվել, որ հասել է այս մակարդակը, դա նաև մեր մեղքն է, ճիշտը խոսանք, որտեվ երբեք չենք մտել էլի այդ նրբությունների մեջ, ես անձամբ 1995 թվականի և 2005 թվականի այդ սահմանադրությունները քննադատել եմ բոլոր հնարավոր ունկտերով, բոլոր հնարավոր կետերով, այդ բուլիտներով, որ հնարավոր էր քննադատել, բայց երբեք այդ 32-ի վրա ուշադրություն չեմ դարձրել, որ այնտեղ արմատական փոփոխություն է տեղի ունեցել, որ նա այսօր խնդիր կարող է հարուցել, որ մենք դիմենք սահմանադրական դատարան, ասենք ճշտեք, որովհետև այդ դեպքում մեր համար պարզ չի, թե այս երկրում ով իրավունք ունի գոյություն ունենալ, որովհետև դրված է ընտանիքի ոչնչացման հարց, հայ ժողովրդի ողջ նախորդ պատմությունը մինչև մեր օրերը խարսխված է ընտանիքի վրա, հանեցիր կփլվի ու կնստի մինչև վերջ։ Չէ, գիտեք, հիմա այսօր այսպես ասենք էլի, օրինակի համար ասում էին բանին, Միտերանին հավանաբար կհիշեք, Միտերանին հարցում էին, ասում էին, ինչ ես հոմոսեքսուալներ շատ վերցնում կառավարություն, նա պատասխանել է շատ հետաքրքիր, ասում է, դե մարդը ունենում է նվիրում, ընդհանրապես նվիրումը պետք է մի բան լինի մարդու, եթե ընտանիք ունի մարդը, մարդը նվիրվում է ընտանիքին, պետության հանդեպ նվիրումը այս առումով լինում է ավելի թուլացած, երբ որ մենք վերցնում ենք հոմոսեքսուալներ, մենք հաշվի ենք առնում, որ նա ընտանիքի հանդեպ նվիրում չունի, և նվիրված պետք է լինի պետությանը, հիմա այսօրվա Փարիզի քաղաքապետը, ինքը ամենաակտիվ հոմոսեքսուալիզմի քարոզիչն է, և բացահայտ, այն օրը ես բան էի անում, նայում էի, ինքը կատաղությունից փրփրած խոսում էր այն մասին, որ մեր 30 տարվա աշխատանք գոնե լավ ասում են, հասկանես, որ դու բացարձակ չես սխալվում, էլի, ինքը ասում է այդ բան, ասում է, մեր 30 տարվա աշխատանքը բոլոր հարթությունների վրա, իր ծախսերով, իր ինտելեկտուալ պոտենցիալի կենտրոնացմամբ եւ այլն ու եւ այլն, հանդիպեց հանկարծ ամենաանհասկանալի բանին, ժողովրդի դիմադրությանը, այս որտեղի ժողովրդի դիմադրություն, պետք է ժողովրդի դիմադրություն չլներ, այս իր հայտարարությունն է, բայց ժողովրդի դիմադրություն ոնց կարող է, հա ճիշտ է, այդ ժողովուրդ ասած բանը էլեմենտար բան էլի, այնտեղ ֆրիժիդ բարժոկ է, մի կին Ֆրանսիայում, որը մի կին, մի միկրոֆոն, մի բարձրախոսով դուրս է եկել փողոց, երբ որ սկսվել այս ամեն ինչը, ֆրանսացիները, հատկապես փարիզացիները բացարձակ տարբեր են եղել, այս մի կինը մի միկրոֆոնով ու մի բարձրախոսով դուրս է եկել, խոսացել է, սկզբից ռեակցիա չեն տվել, հետո ինչ որ սկսել են սրանց ամուններով խփել բան այսպես կոչված LGBT-ի ներկայացուցիչներից, որոշ ժամանակ անց նրա շուրջը տեղի ունեցել համախմբում, արդեն ժողովուրդը վերջին հաշվով 320,000 դուրս է եկել Փարիզի փողոցները, որտե վերջին հաշվով մարդը մարդ է, այ ախպեր, մարդը սատանա չի էլի, այս սատանայական բաները երբ որ փորձում են արդի հաշվի անել, որ մարդկանց 95%-ը սատանայից առաջ ի բնե չի կարող լինել, ինքը այդ ստրուկտուրան չունի իր ներսում, նա ի վիճակի չի ուղակի, ոնց որ մարդկա, որը կաշարկ չի կարող, որ թե ոչ թե չի ուզում վերցնի, այդ մարդը չի կարող վերցնել կաշարկ, այդ մարդու ստրուկտուրան չի համապատասխանում կաշառակերությանը, այդպես մարդիկ 95%-ով աստծո զավակներն են, 100%-անոց էլ նրանք չեն կարող սատանայի ծառաներ են, ու բոլորը պատկերացնեն, որ այս տարբերակներով հնարավոր է վերջը բերել, հասնել, ամեն ինչ քայքայվի և առաջանա համաշխարհային տիրակալություն համացանցերի միջոցով աշխարհը շահագործելու բացառիկ հնարավորությամբ,
դրամային կրոններ ընկել ոտաստակ, դրամային ուզում կրոններ ենք հանդեմ մինչև վերջ։ Իսկ իսլամին խնդրում եմ այդքան մի հավատացեք, էլի որ իրան շատ դեմ են, հավատացնում եմ ձեզ, անգլիական, իսլամական կառույցների մի թևը պաշտպանում է հոմոսեքսուալիզմը, մի բանանի հետ։ Բողոքական եկեղեցներից շատ քիչ մարդիկ են, որ իրական շատ քիչ կառույցներ են, որոնք պաշտպանում են հոմոսեքսուալիզմը, օրինակ դանիական, դանիական բողոքական։ Չէ, լա, հիմա ճշմարտությունը ասենք, էլի, ես ասեմ ճշմարտությունը, որը գիտեմ օրինակ ուղղակի Դանիայից, որտեղ եղել եմ, ուսումնասիրել եմ այդ հանգամանքը, այդպես չի, ասեմ ոնց է, այնտեղ ընտրություններով ընտրվող հոգևորականների մեջ զգալի քանակ են կազմում հոմոսեքսուալիզմի հանդեպ դրականորեն տրամադրված մարդիկ, ովքեր դրականորեն տրամադրված չեն, կավաչանցնեմ, որտեղ ընտրությունների ժամանակ ամեն ակտիվ հոմոսեքսուալներն են ընտրում, հավատացնում ձեզ։ Այո, նա պետական կարոն այն դա։ Հա, այդպիսի բան կարա լինի, բայց հիմնական բազմությունը նրանք դրական տրամադրվածներն են, ոչ թե բուն հոմոսեքսուալներ։ Չէ, բերեք հիմա, ես խնդրում եմ, էլի տանք ելույթները, ովքեր ուզում են ելույթ ունենալ, վերջում քննարկում կանեք, եթե ուզում եք, համեցեք, խնդրեմ։ Այո, համեցեք։ Սա կզանգ եմ էլի, հիմա բան չի։ Համասերամորությունը կամ սիրուսվակ, ունդեղ այդ ուղությունները դուժողյան կամ հակարակ,
Երջինից համայն անձին նիլատման պրմություն գործադրելով, կամ թա գործադրելու սպարմալիքով, կամ ուժուկե անումթական ուջակ նողտակորդելով, պատժվում է հազատաստման կերետից մինչև ես տարի շուկտելով։ Նույն գործողությունը, որոնք կադավրեն նույն կոմպանտանց կոտմից, կադավրեն դուժողի կամայլ անձին նիլատման պատածի պատճանություն, կադավրեն անչապած տելում, անդրկուշության պարաճացվեն դուժողի մատ տեսեք, կամ ծանրեզի Սույնոտ կազը առաջին կամ երրորդ մասով պակատիսված արդը, որը կատարվել 14 տարին չվերացած, ուժում է նկարան պատուշում է խազատասրպան կուրծիս միջև 10 տարի ժամանում։ Ես որ դրությամբ դեռ չեն կացել փոխվածին, Դե հիմա ինչպիսին կլինի, որ մարդակից է հետ չգիտեմ, որ ինձ թվում է դա շատ կապված կլինի, որ հանապես մեր այսօրվա մեկնից, որոշումից, պայքարից և թելադրանքից։ Որտեղ մենք գիտենք, որ պալուհանները շատ լայն ազեցին Եվրոպայից մաս, որ ես որ գիտեմ եմ սովորեմ ճանրայեմ, որ Ես սավոր իմ ասեմ, որ հնարով իմ սավարվանք, եթե պարձիտով իմ ճակին իմ չէ։ Ես չկեն երզրումցու և որերցու իմ պավիտներս է, որ մենք ուղյում ծանված, եվ առան ուսոր իմ երեխան կամ թվարը ուղնան տվրոց, ըդի ինասպորտի կարվածստան նրանք երբեք չեն տոսում, մերանք տոսում, բայց նրանք չեն սեղ։ Ոդեր այգասկերությունը չիտեն պայտակրի պետե ինչ է պետանությունը ինչ արը, ամենատերս ես պետնում, որ մեր հայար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 arar Ես ես որվատ ու դա անդերերի մեր երի մեջ եմ ուղին նայիմ տա, երբ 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 դրան մերում չկա։ Բայց մի մանց ետք է ասեմ տարպես տրնական ներկայությանական կույլ եկերեցիների երանգել, բայց մինք ես եթե շարունակական լինի, ինչպես մեր նպատակությունները, այդ ձեր նախաձեռնությունը չէ։ Եվ ինչ, ձեր բոլորի այդպիսի շատ ազգի էր, եւ Երևանի որ դուք դեռ մահացել եք, պանդերում դուք դիշտան շատ եք արվանում, Ես ինչ եմ սասում, 20 որ առաջ էր, 15-20 որ առաջ էր, Վրաստանում տեսակ ինչ մի շարժին տեղի դիցավ, իլան եմ տմերին համար, դեր ձերնազար դրոնապետը, իգև տարկոտոքից էր պատարսպայքնում, որպիսին ենք ոչ տրվարը սամանադարական կամ այլ որովեն տեղ մտնենք, այլ ամենամեծ ուժը ժողովրդի ուղտի համերը։ Երևի թե մի փոքր ես պարոն Խաչատրյանի փորձով եմ խնդրել, որ ասում որ մեր փորձությունը կազմակերպական հարցերով ես ձայնը տայի, հա։ Առաջ փորակատը կտանեմ, որով ես իմ պարձում են պայտում ոչ է։ Սովետ պայքանդում մեր երեխեքի համար է, ինչ հարել։ Ես Հայտարարել է ուտերեքի մասի և ասելա մենք պիտի պայքարել
Այսինքն, այսօր եթե մեր շարժում դա, ես երեկել կապնուվել եմ Երուսաղեմի միաբանության հայրի Մանուել է, ծնվում որ երդերից մի, այսպես խիստ, դատապարտող նամակ ուղարկում մեր աշխարհի։ Պարոն Ստամբոլցյան, գիտեք ինչ, բոլոր ռուսական կայքերը ողողված են Ռուսաստանի կրոնական առաջնորդի ելույթով, որտեղ ինքը դատապարտում է այսպիսի օրինագիծը, և որտեղ ինքը կողմ է կանգնում նման պաշտության քարոզչության դեմ ընդունված արդեն Լենինգրադի մարզում օրենքին, և Ռուսաստանի դումայում հիմա կա նա օրենքի նախագիծ, որտեղ դատապարտում են նման քարոզչությունը անգամ։ Ինչու մենք Վեհապար հայրապետը, ինչքան է բազմազբաղ է, չգիտեմ ինչով, ելույթ չի ունենում այդ առիթով։ Իրաձայնը շատ կարևոր։ Եթե կարելի է, ես պատասխանեմ այդ հարցին, հետո նոր, եթե, ուրեմն, ես չի հանգամանք կա, էլ նախ սկսենք նրանից, որ օրենքը ինքը որպես օրենք վերջին փուլը չի մտել, ես հասկանալի է, մենք, չէ, մենք կանխավ բարձրացնում ենք ձայնը, ելնելով նրանից, որ դա անհրաժեշտություն է։ Վեհապարը, որպես այսին թող ներվի այս խոսքերը, դա ծանր հրետանի է, որը պետք է օգտագործվի այնտեղ, որտեղ ամեն ինչ վճռվելու է դրա արդյունքում։ Հավատացնում եմ ձեզ, այստեղ շատ լուրջ մի հատ խնդիր, օրինակ, պարզ ասենք, օրինակ ինվրա էլ շատ ծանր տպավորություն է թողել, երբ որ անգլիկան եկեղեցու են նախորդ գլուխը, որը հրաժարվեց, իր հրաժարական ելույթը տվեցին, շատ ծանր տպավորություն վրաց թողեց, որ ինքը ուղակի դիմեց, ասեց, ես իմ հաջորդին չգիտեմ, դուք կբերեք, ինքը ոնց կլնի, ինչ կլնի, ուղակի ասում եմ, որ սա ճակատամարտի դաշտ է, ստեղից հետ գնալը ամեն ինչ վերջ է դնելու, ու ես դիմում եմ այսօրվա մեր ղեկավարներին ու անուններով, թո Դեյվիդ Քեմը, թո ես են, դուք երկդիմի մարդիկ եք, ես ձեզ մեղադրում եմ կործանման մեջ երկիրը, վերջին դատաստանի օրով կարող է ձեզ 1001-ը ների, բայց ես պետք է ձեզ տանեմ Աստծու առաջ դատվելու, որ պարզ պատկերացնեմ, թե դուք ինչ եք արել, բայց պետք է գա այդ, ես ամենալրությանը, որտեղ կշերքի նժարները պետք, մենք այդ տատանում ենք կշերքի նժարները, որպեսզի այդ ծանր հարվածը տեղ հասնի այնտեղ, որտեղ պետք է վճռի հարցը։ Մենք մեր երեխեքի համար ենք պայքարում, մենք իրանքը չունենք սխալվելու։ Ես լուրջ եմ ասում դա։ Ես 1000-ի սխալ եմ թույլ տվել քաղաքական գործիչ, չեմ փոշմանում այդ սխալների համար։ 1000-ի սխալ, բացի մեր երեխեքի հարցում թույլ տված սխալը, ինչի թողելու ես նորմալ ոչ ապրեմ, ոչ մեռնեմ։ Ես մեր երեխեքի հարց։ Էդը տենց չի, մենք չենք այդ ոսպնյակով ենք մենակ նայում։ Իմ համարը տենց է։ Ես չեմ կարծում ստել նստածների համար այլ կերպա։ Մեր բոլորի համար պետք է տենց լինի, որովհետև սա հավատացեք անկման մի ուղի է, որը ավարտվում է անդունդով։ Անդունդ, որը չունի հատակ։ Մենք այնտեղ չենք ընկնելու միտեղ, որտեղից գնալու ենք ու գնանք։ Մոռացվելու ենք մեր ամեն ինչով։ Մենք չենք կարողանալու նայենք մեր ապագա սերունդի աչքերի մեջ, որտեղ մեր ժամ ցավոք սրտի ֆինալին ենք մասնակցում։ Վերջին փուլն է։ Խնդրեմ, եթե համակարգի, բարոյական և մյուս ուղիների։ Եվ կոչում հորզորը և ծրագրել, որ մենք գրավչում դել ենք, ակտիվ առաջիկայում տեսնենք այդ գործընթացը։ Վերապարի տեսակի վերաբերում աջակցումն ու գործում մասնակցումը ունենք են նախաձեռնության այս տորագրի հավաքին, որ միջված են դարձ համատասին պահպանում է։ Ու կարծում եմ, որ խոսքերը չի, որ պետք է կամ քննադատական ինչ-որ պահ, պետք է գործնական քայլեր, որ նրան ասացելը շատ հարգելում արեցի։ Կարող ենք բարձրաձայնվել, կարող ենք զբաղվել, կարող ենք գոչել, բայց արդյունքների մասին պետք է մտածենք, ինչ ենք մենք տալու, որն է լինելու մեր քայլերը։ Այդ քայլերի հերթականությունը այսօրվա այս նախաձեռնությունը ողջունելով, ասեմ, որ տեսնում ենք այստեղ ոգին, ու կարծում եմ մեր պոտենցիալը ոչ միայն Հայաստանում, այլ նաև Թուրքիայում համախմբվելու և
կենտրոնացնելու համար մայր եկեղեցին, հայրենական եկեղեցին իր դերակատարությունը փոստը դասի։ Լավ, եթե ուրիշ ելույթներ չկան, ես խնդրեմ կազմակերպական հարցերը ուղղակի մի քանի խոսքով մեր հարգելի Սամվել եղբայրը ներկայացնեմ։ Սիրելիներ, ես ստորագրահվարկի տեքստն եմ ուզում ներկայացնել, թե այն մեր թղթապանակների մեջ վերջինն է, ուրեմն դուք նկատեցիք, երկու օրինագիծ կա, երկրորդի վրա էլ ուշադրություն դարձրեք, այդ կանանց և տղամարդկանց փաստորեն հավասար իրավունքների հնարավորությունների մասին այդ օրինագիծն է, որ ինչպես արդեն Վարդան Խաչատրյանն ասաց, եթե նահանգան է ստորագրի, միայն սահմանական դատարանում մեկնաբանման ճանապարհով, երբ սահմանության այդ 35 հոդվածի, երբ 14.1-ի, որտեղ այլը սողանցք է թողնում, չգիտեմ սրանից հետո դեռ էլ ուրիշ ինչ պխտությունների, սա պետք է ուրեմն նույնպես մեզ ուշադրության կետում։ Հետ ամուտ լինելու են, այդպես բան չկա, որ մի բան մնա այդ առումով։ Այնուհետև այստեղ միջազգային 5 փաստաթղթերի անուններն են, երկուսը ռուսերենով ներկայացված են, որի տակ Հայաստան ստորագրել է, որից հետո նախագահին ուղված նամակն է, այնտեղ բավական ինֆորմացիա, տեղեկատվություն կա, խնդրում եմ ուշադրության նայեք և կտեսնեք, որ կարծում եմ բավական հանգամանալից ներկայացված է վիճակը։ Եվ ուշադրություն դարձրեք ռուս լեզվուհի, ավելի շուտ ամերիկյան քաղաքացի ռուսական ծագումով, որը 90-ական թվականների շարժման ակտիվիստներից մեկն է, նրա խոստովանությունը «Ինստիտուտ սիմյի դոժեն պիրիստատ սուշիստվաված», բոլորը չեն, որ այս անկեղծորեն իրենց ստրատեգիական նպատակը այսպես տարածին ներկայացնում են։ Հիմա վերջում գալիս եմ ստորագրավարկի տեքստին, ուղված է պատգամավորներին, ճիշտ է, ցավոք այսօրվա մեր օրենքը թույլ չի տալիս, որ մենք ասենք 100,000 ձայն հավաքել ենք, ինչպես մինչև 2003 թեմոր թիմներ կարողանայինք անմիջապես սահմանափակվեի հաստատենք, այժմ միայն այդ կառավարությունն է, ենթադրենք ազգային ժողովն ինքն է այդ իրավունքներից միայն իրենք են օգտվում, բայց պարզ է, որ մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը պատգամավորների հետ։ Ճիշտ է, եթե մենք ունենանք բավական մեծ թվով այս ստորագրահավաք, ինչպես արդեն ասվեց, նաև Վեհապար Հայրապետն էլ ավելի ուրեմն հեղինակավոր ձևով կարողանա ուրեմն խոսել այս մասին։ Հիմա անվանվում է ընդդեմ Հայաստանում այլասերվածությունը, օրինականացնում եմ հանուն ավանդական հոգևոր արժի համակարգի պաշտպանության, պարոն Աստատրյանն ասեց, մեր խնդիրը միայն փաստորեն այս այլասերվածությունը օրինականացման դեմ պայքարը չի, իսկապես ավանդական արժի համակարգի խնդիրն է, առաջնայինը։ Եվ դուք տեսեք արդեն, թե պատճենները գնում են մեր երկրի գլխավոր մարդկանց, այդ թվում նաև Հայրապետի, ահա, ուրեմն տեքստը սա է, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից բողոքում ենք համասերամարության մյուս այլասերվածությունների օրինականացմամբ։ Չէ, ձեր առաջարկները հաշվի առնենք, բայց ինչի՞ մարենք բերել ես։ Մենք կարող ենք տեքստի վերջ փոփոխություն մտցնել, բայց դա չի խանգարի, եթե մենք սկզբունքորեն ընդունենք, բոլոր առաջարկները միանշանակ հաշվի առնենք։ Այո, տեքստը կարող ենք տեքստը փոփոխություն ենք, բայց սկզբունքորեն եթե ընդունեցինք, մենք կարող ենք արդեն այսօր բաժանել։ Ուրեմն, եթե արդեն դուք կարդացիք, այստեղ նշված է, թե մեր երկրում ինչպիսի խնդիրներ կան, խնդիրների մասին, և մեր երեք հիմնական ուրեմն պահանջներ, մեկ օրինական նախաձեռնությամբ, ընդհանրում եթե դուք տեքստի ուղղությամբ որևէ բան ունեք, կարող եք նաև բարձրաձայնել կամ առանձին, ինչպես հարմար, օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալու համասերամարության և այլասերվածությունների քարոզչությունը միասերական համայնություն արգելու օրինակներ ազգային ժողով մտցնելու, դիմակայելու ուրեմն քրիստոնեական արժի համակարգից օտարված արևմտյան որոշ կենտրոնների ճնշմանը, և կարևորը սա է, բանը եվրամիջյան ասոցիատիվ պայմանների կնքման առիթով, եվրոինտեգրման միջազգային այլ կառույցների հետ համագործակցության գործընթացում աշխիղորեն պաշտպանել մեր ամերիկական հոգեվար արժի համակարգը, աճակցելու ազգային քրիստոնեական արժի համակարգի ծայնով մեր շարժմանը, լուծում տալու հասարակության արժեք կանած բացառիկ կարևորությունը վերևիշյալ բարոյական խնդիրներ։ Հետո, որպեսզի ոմանք իմանան այդ փաստաթղթերի մասին, ցանկն ենք բերել, այստեղ արդեն մենք ունենք փաստորեն բլանկները,
Այստեղ նշված են 4 անձիկ, ովքեր ում ստորագրահավաքը կամավորների կողմից անցկացնում, վերջնում են բլատները, կամավորներն անցկացնում եւ վերադարձնում այդ 4 անձանց, ինչպես տեսնում ենք, դա կարևոր հանգամանք է հայ առաքելական եկեղեցու հետ միասին, հայ կաթոլիկ եւ հայ ավետարանական եկեղեցին ներկայացնել կամ Փարտիրոջը, այսինքն մենք մեր համար եւ ես կարծում եմ ոչ միայն եկեղեցական մարդիկ կարող են նաեւ ուրեմն տեսել, օրինակ ազգային փոքրամասնության ներկայացուցիչը, չէ՞, պարոն Փոլադովը, այո, փոքրամասնությունը, շատ լավ, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, մի անգամ էլ դիտողություն արեցին, ուրեմն նաև ուրիշ մեր հասարակության շերտեր կարող են միանալ, ուրեմն այս փաստորեն ստորագրավքին։ Խնդրեմ, դուք այդ կազմակերպության ներկայացուցիչն եք։ Այո։ Այսինքն նա նույնպես շատ կարևոր է, որ ընդգրկվեն, ընդգրկվեն այս շարժման մեջ։ Այո, չընդգրկվեն այս օրենքի մեջ, էլի այդ բանի կողքին, այդ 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 խնդիրն էլ կա, որտեղ այդտեղ նաև դավանական էթիկայի խնդիր կա։ Մեկ վարկյան, ես մի բան, բաների համար իրանք էլ դրախ չեն կարա մտնել, եթե այդտեղ գրված է։ Այո, մի բան ավելացնեմ, դրա շատ կարևոր է, որ մեր այս մեր քննարկումների ժամանակ այդ հանգամանք հաշվի առնենք եւ այստեղ հնչեցնենք այնպիսի ելույթներ, որոնք նպաստեն մեր համագործակցության զորացման, դա շատ կարևոր է, որովհետեւ եթե մենք համախմբված չգնանք, մենք հաջողության չենք հասնի։ Հա, համեցեք։ Չէ, կարող ենք քննել մատը։ Անպայման, ուրեմն երկու տարբերակ ունենք, առաջինը քաղաքացիների շրջանում, ուրեմն ստորագրավարքի անցկացման, երկրորդը կազմակերպությունն իրենք, օրինակ ասենք թե ենթադրենք, ասենք որևէ համայնք կարող է վերցնել եւ ինքն իր համայնքի շրջանում անցկացնել։ Շատ լավ, հիմա կարող ենք արդեն այստեղ դրված է եւ հիմա կարող ենք բաժաներկամով անխնդրեմ, ես հասկացա, հայ սուրբը համեցեք, համեցեք ձեզ քաղաքացիներինը թե համայնքայինը եւ նա շատ բան։ Ուրեմն ձեզ ես տամ նաև երկրորդը, դուք ինքներդ կբազմացնեք բլանկները, բլանկները կբազմացնեք, խնդրեմ, եթե հա այստեղ 4 անձիկ են նշված, արեք կենտրոնը իր տնօրենով հասցեյով եւ եւս ուրեմն 3 անձինք, որոնք այսօր այստեղ ելույթ ունեցան։ Այո, լրացված բլանկներ եւ կամավորը սովորաբար ներկայում է իր անազգանով, որպեսզի մեզ մոտ մնա, թե ով է այդ ուրեմն ստորագրավակ անցկացրել։ Հիմա ես հավանում եմ Վարդան Խաչատրյանը ամփոփիչ 1-2 խոսք ասի ու նոր ավարտի։ Արծիկ Մինասյանի այսօրվա չգալը։ Արծիկ Մինասյանի այսօրվա չգալը պայմանավորված է ֆրանսիական ռադիոյով ելույթ ունենալու ժամի համընկման հետ, այս միջոցառման հետ։ Ես այդ պարզաբանումը տամ, որպեսզի ձեր համար պարզ լինի։ Ես եւս մեկ անգամ ուղակի նշեմ, որ մեր հավաքը միտված է գրագետ քայլերի հաջորդականությամբ այդ գործընթացը կասեցնելու։ Մեր հավաքը միտված չի ֆիզիկական բռնությունների անձանց հանդեպ, ովքեր հոմոսեքսուալ են կամ ոչ։ Մեր խնդիրը չէ որևէ մեկի փակ դրան հետևից կարծիք արտահայտելը, մեր խնդիրը չէ որևէ մեկի վարագույրները բարձրացնել, տեսնելը, թե ներսում ինչ է տեղի ունենում։ Յուրաքանչյուր անձ ունի իր իրավունքները եւ ես չեմ ուզում մենք մոռանանք, որ մենք էլ ունենք մեր իրավունքները։ Մեր երեխաների դաստիարակության հարցում առավել եւս մենք ունենք մեր իրավունքները եւ մեր պահանջածը այն է, որ միջավայրը, որտեղ մեր երեխաները ապրում են, աղտոտված չլինի այն թույներով, որոնք անհատի դեգրադացիայի են բերում։ Ես չեմ ուզում այստեղ օրինակներ բերեմ, կամ մի շատ սուր օրինակ իմ համար, էլի ամբողջ իմ կյանքի համար, այդպեսի մի օրինակ կա, ասում եմ Օպենհայմերին հավանաբար գիտեք։ Ատոմային ռումբի ստեղծողին Օպենհայմերը սիրահարված է եղել մի բացառիկ գեղեցկության աղջկա, այդ իր հուշերն եմ ես ասում, որը երբ որ առաջարկ է ստացել Օպենհայմերից, թե համաձայն ես ամուսնանալ, ասել է ես չեմ կարողանում դեռ կողմնորոշվել, ես ուզում եմ լեսբուհի դառնալ, թե ամուսնանալ քո հետ, ես ունեմ այդպիսի ընկերուհի, որոշ ժամանակ հետո ասել է ժամանակ տամ, երկու շաբաթ ժամանակ հետո նա ասում է, որ ես որոշել եմ դառնալ լեսբուհի։ Օպենհայմերը շատ ծանր է տարել, երբ որ այդ Մանհետեն ծրագրի արդեն ինքը գլխավոր տնօրենն էր եւ իրականացնում էր ծրագիրը ատոմային ռումբ ստանալու,
ամենագաղտնի մարդը Ամերիկայի, ստանում է նամակ այդ կնոջից, անցել են տասնյակ տարիներ, ինքը 3 անգամ ամուսնացած բաժանված մի կնոջ է առել, երեխաներ ունի արդեն, ստանում է նամակ, թե քեզ կանչում է, չէ, կանչում է, դա շատ հետաքրքիր պատմություն է ինքը, Օպենհայմերը թողնելով ամեն ինչ գնում է այդ հանդիպանը, այսինքն ուրիշ չի, քանի որ ինքը պետք է ամենագաղտնի անձնա, ներկայացնի, որ ինքը գնում է, ասենք, այսինչ ժամանակով, այսինչ մարդու մոտ, տասնյակ ագենտներ հետևից ընկած, դե ես իրաց աղջիկն ա, վերջինաշով կարելի է էմոցիոնալ լարումը հասկանալ մարդու, գնում հասնում է տեղ ու մտնում է այդ աղջկատուն ու հասկանում է, որ բոլոր տեղերից մտցրեցին այդ ժուչոկները, այդ միկրոֆոնները, որ լսեն ինչ է, ո ինքը ինչ որ այդ փակ նյութը չի ծախում, չի հանձնում ուրիշներին, վերջին հաշվով ինքը դրանից ելնելով անգամ մնում է մի ամբողջ գիշեր այդ աղջկա տանը, դուրս գալուց ասում է, որ դուրը բացում է, տեսնում է, որ չէ, էլի դե էլի դուսը կանգնած են, էլի ինքը պարզ է, ինքը ով է և ինչ վիճակ է, այս աղջիկը մի բան ասում, ասում է, գիտես, ասում է, ես այն ժամանակվա իմ որոշումից հետո զզվում եմ ինձնից, այսօր զզվում եմ ինձնից, ես լսում գնում է, հասնում է տեղ, երկու օր հետո իմանում որ այս աղջիկը ինքնասպան է եղել, այսինքն այդ ընտրությունը հոգևոր այնպիսի խորը ճգնաժամի է բերել, որ այս աղջիկը ինքնասպան է եղել այն ընտրության պատճառով, Ասմամի բորիմ չի զասվոյ մուրավեին, իմ ընտանիքը, ձեր ընտանիքները, դրանք են էլ ինչը որ մենք ուզում ենք պահպանած լնել, պերկած լնել, խնդիրը չի կարող կայանալ նրան, որ մենք գնանք մարդսպանենք, կամ մեկի գլուկը ջարդենք, կամ ինչանենք եսանք են, ոչ, օրենքի, ողջ, ընձերված զինանոցով պետք է կասեցնել այս գործընթացը, ժողովրդի, եթե կարիքը եղավ, ժողովրդական կարծիքի, պլեբիսցիտի, ելույթի, ինչի, մենք պետք է հասնենք նրան, որ հասկանան, որ մենք այդ տրադիցիան չենք ունեցել, այդ ձեր ցավտա, մենք չենք ունեցել այդ տրադիցիան, մեզնից ինչ են ուզում, մենք չենք ունեցել, տրադիցիան ունեցել են տարբեր երկրներում, կարամ նշեմ, ով ինչքան ա ունեցել, ով որտեղ ինչ միջոցներով են դեմն առել ժամանակին, հավատացնում եմ ձեզ, երկար բարակ կարամ այդ պատմեմ, դա մեզ ոչ մեկին, այսօր պետք չի, ես գիտեմ, որ իմ ժողովուրդը այդ տրադիցիան չի ունեցել, հիմա պարտադրել, որ երկու տարում պետք է ամեն ինչ վերջանա, ստեղ ասին 5 տարի, ես համոզված եմ, որ մի բարձի թող եղավ երկու տարում ամեն ինչ վերջանալու, շնորհակալ եմ բոլորիդ մասնակցության համար, ովքեր չհասցրեցին կարող են գալ վերցնել։